Ագալություն եւ ես էլ ողջունում եմ ձեր կենտրոնին, որ նման նախաձեռնություննով եք հանդես գալիս, որովհետեւ շատ կարևորում եմ վերջին շրջանում, որ երիտասարդ մարդիկ, ովքեր շատ ակտիվ են ինտերնետում, սուպեր ծրիչներ են, այսպես ասած, նաեւ տեղյակ լինեն այս խնդիրներին, հասկանան ինչ մեխանիզմներով է մեդիան աշխատում, հասկանան ինչպես է մանիպուլացվում մեդիան, հասկանան իմանան այն բազային գործիքները, որոնք կարող են նրանց օգնել բացահայտել ֆեյքերը, ամեն տեսակ այնպիսի ֆեյքեր, ինչպես օրինակ այս մեջքի հետևին երևացող գրքերն են, որը դա իրական չի, իսկ ինտերնետում շատ քիչ բան կա իրական, ու այդ մասին արժի որ բոլորն իմանան։ Մինչև սկսելը շատ արագ փորձենք պարզել կապը ու տեխնոլոգիաներին հարմարված ենք, թե չէ, հույս, եթե դուք բոլորդ ինձ լավ լսում եք, խնդրեմ այստեղ, եթե համակարգիչով եք, այս ներքևում կան կոճակներ, այդտեղ reaction-ներից, եթե կարելի է, խնդրում բթամատեր պարզեք, որպեսզի ես համոզվեմ, որ բոլորը ինձ նորմալ լսում են, համ էլ հասկանանք այդ մեխանիզմը մեր մոտ աշխատում է, թե չէ։ 1 2, ահա, այսինքն մենք կարող ենք դրանցով ինչ-որ առումով քվեարկություններ կամ ինչ-որ կարծիքներ լսանից ունենալ տեղը, գիտեք, կոճակների։ Բոլորը երևի գիտեք, որ այստեղ նաև կա ձեռք բարձրացնելու կարողություն, չգիտեմ, այդ մասին օգտագործել եք թե չէ, եթե համակարգիչով եք, դա սովորաբար այս չաթը բացում եք, չաթի ներքևում է երևում, եթե չէ, պարզապես այն, որ ասում է, առանց ձեռք բարձրացնելու տեղից ստոպ արեք եւ ինձ հետ խոսեք, հարցեր տվեք, որտեղ ես շատ ողջունում եմ ինտերակտիվությունը, եւ հակառակը չեմ ողջունում, երբ որ մարդիկ էկրանը անջատում են, այտենց ֆոնային երաժշտության ռեժիմով թողում ու գնում են, որովհետեւ ես կուզենայի, որ այսօր ոչ թե լեկցիա լինի, հասարակություն լինի, այլ լինի ինտերակտիվ զրույց։ Իրականում ես շատ մեծ ծավալի նյութ ունեմ ու ժամանակ չեմ ուզում ծախսել, բայց խնդրեմ նախ ձեր բարձրացրեք բոլոր ովքեր որ կարող են, որպեսզի պարզապես տեսնենք, քանի օքեյ մոտավորապես կարողանում ձեր բարձրացնել։ Գիտեք raise hand այդ ֆունկցիան, ահա, գիտեք ձևերը։ Օքեյ, ես այդ ընթացքում պրեզենտացիա կբացեմ եւ ելի եմ ուզում զուշացնել իմ մոտ, ինչպեսի այսպես ասած քարի վրա փորագրված ծրագիր չի, այլ շատ ճկուն է, եւ ես կարող եմ տարբեր թեմաների մասին խոսել անընդհատ, անվերջ, իհարկե չի ուզենա նույնիսկ չարաշահել, հա, ձեր համբերությունը, ցանկացած բան որ հասկանալի չի, չափից դուրս արագ է, խնդրեմ ձեր բարձրացեք, կամ իսկ մի ձեր բարձրացեք միկրոֆոնը անմյութ արեք եւ հարցրեք, ընդհատեք, շատ ուրախ կլինեմ նման ընդհատումների համար։ Մենք հիմա փորձելու ենք խոսել մեդիայի եւ մեդիա գրագիտության մասին, փորձելու ենք հասկանալ ինչի համար է դա պետք, ինչ նկատի ունենք մեդիա գրագիտություն ասելով, եւ մեկ երկու գործիքներ։ Պարզապես հետաքրքրության համար նորից կարող եք, լավ, այդ կարևոր չի, հա, եկեք սկսենք ստեղից։ Ես կուզենայի խնդրել ձեզ, որպեսզի այն մարդիկ, ովքեր ձեզանից այսօրվա ընթացքում կարդացել են ինչ որ տեքստային ինֆորմացիա են կարդացել որևէ տեսակի, հա, ինչ որ ստատուս, ինչ որ, չգիտեմ, պլակատ, գովաստ, ձեր բարձրացնեք, եւ ես դա կտեսնեմ, հա, ձեր բանի վրա, հետաքրքիր է, քանի հոգիա կարդացել տեքստային ինֆորմացիա առավոտից ստացել, ոնց հիշում եք, ձեր բարձրացնելը այդ կետերում բթամատը որ կա, կամ բթամատ դրեք, կամ ձեր բարձրացեք, համոզենք որ ես ձեզ համար համել, համոզենք որ կապի մեջ եք։ Ահա։ Ոչ ոք տեքստային ոչ մի բան առավոտից չի կարդացել։ Կարող է գուցե չեն գտնում այդ ձեռք բարձրացնելը, այդ դեպքում գուցե միացնեն ու խոսեն, հմ։ Դա կարագության համար ենք ասում, ահա, բթամատ։ Նայեք, որտեղ որ բթամատնա դրա կողքը, հա, ծապ կա, այ ձեռք բարձրացնել պետք։ Այ բթամատ դրեք։ Так, մեկ հոգի։ Այո, լավ։ Անցանք հաջորդա, ովքեր են ինչ որ հեռուստացույցով լուրեր նայել այսօր, կամ TikTok-ով կամ YouTube-ով ինչ-որ տեսանիք, հետո բթամատով ինչ-որ մի արագության մեջ դրեք, տեսնենք։ Չեմ թողելու դուք հանգիստ ապրեք։ Շատ լավ, մի հոգի հեռուստացույց է տեսել։ Միլենա, հեռուստացույց թե TikTok թե YouTube, եթե կարելի ասացեք արագ։ YouTube-ով։
YouTube-ով հասկացա, մյուսները ոչինչ բան։ Լավ, իսկ հարցնեմ, հա, կարդացող երկու հոգուն եւ մի հոգի YouTube-ով նայում էին։ Ինչ որ մի բան տպավորվել է, հա, այդ առավոտից ինչ որ նայել եք, տեսել եք։ Կարո՞ղ եք պատմել շատ արագ։ Ես իշխանած, եթե թույլ կտաք, ես կսեմ։ Հա, իհարկե, կտրամ։ Ես իշխանած կարծացել եմ միջազգային եւ ամենտանգության հարցերի հայկական ինստիտուտի գրառումները եւ փորձագետների գրառումները, այդպես տարբեր ոլորտների հետ կապված տարբեր բաներ են տպավորվել։ Շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր։ Այո։ Ինչ հետ կապված փաստեր, փաստարկումներ ավելի շատ։ Տեսանյութ նայողները ոչ մի բան չեն ասում։ Լավ, կարող եք հիշել, հա, դուք արդեն ասացիք։ Եկեք մի հատ այսպիսի փոքրիկ հարցեր, էլի, սոց հարցումի պես բան։ Խնդրում մի փոքր ավելի ակտիվ եք, հա։ Այսօր ձեզանից որևէ մի դուք ինչ եք ավելի շատ, ովքեր են ավելի շատ տեսանյութեր դիտում, հա, ժամանակը հիմնականում ծախսում ֆիլմեր դիտելով։ Եթե կարելի է բթամատով կամ ինչ-որ մի կերպ նշանարեք, հա։ Ոչ ոք, օքեյ, իսկ ինտերնետով տեղը չեք գտնում։ Ահանց, Միլենան գիտի ամեն ինչ։ Միլենա ջան, հեռախոսով որտեղ այդ տերը, դուսնային պատմեք, թող իմանան ոնց են գրակուզում։ Հեռախոսով 3 կետ կա այդտեղ ծախում է։ Այս ներքևում, այո։ Ահա, դուլետան է, ոնց որ հասկացանք։ Գրքեր ամնաշատով, որ հիմնականում ժամանակը ծախսում է գրքերի վրա, դա մարդկա։ Արման, Հրաչ, Հրաշք։ Տպագիր մամուլ հետաքրքիր է, ոչ թե հեռուստատեսություն, այլ տպագիր մամուլ։ Ո՞վ է ձեզանից ամնաշատը տպագիր մամուլ կարդում։ Հա, այդ ես մասնագիտությամբ լրագրող եմ, նույնիսկ ես ամնաշատը մամուլ, տպագիր մամուլ ինչ եմ հետո։ Եվ հեռուստացույցը առավոտից տեսանք, որ ոչ ոք առանձնապես դրանով չի զբաղվում։ Ձեր մեջ բլոգերներ, յուտյուբերներ, ինստագրամիստներ կան, հա։ Կա ինչ-որ մեկը, որ ակտիվ ինչ-որ YouTube-ի ալիք ունի կամ Facebook-ի մեջ։ Եթե կա, խնդրում եմ իմաց տվեք։ Ոնց որ չունենք։ Շատ լավ։ Քաղաքական գործիչը կարող է ես համես լինել քաղաքականության զբաղ մարդիկ։ Եկեք լավ, ծանոթանանք մի քիչ, հա, մեդիային։ Բոլորին ծանոթ է այս աղջիկը իմ էկրանի երևացող։ Ոչ ոքի ծանոթ։ Ծանոթ է։ Ուղղակի մազերի գույնը մի քիչ ուրիշ տարբերակով է ծանոթ։ Հրաշք, այ կայֆամ որ տղաները առաջին ռեակցիա տալիս։ Այո, սա Սկարլետ Յոհանսոն։ Նրա մասին հաճախ ասում են, որ այ ինքը գեղեցիկ է շատ, շատ արագաշարժ է, շատ խելացի է, հա, ինքը այդպես է հայտնում։ Այս պապի մասին բարի ինչ կարծիք եք, իրեն ճանաչում եք, հա։ Հիմնականում լավ կարծիք եք։ Այո, դուք կարծում եք, որ համեստ մարդ է, չէ, ինքը բարի մարդ է, Հռոմի պապն է եւ այլն։ Իր մասին ինչ կարծիք եք, ծանոթ է, հա։ Այո, բթամատերը տեսա իրական էկրանում։ Այո, սա Սթիվ Ջոբսն է, իհարկե։ Տաթևիկներ, հա, ոնց որ։ Շատ լավ։ Իսկ այ իր մասին ինչ կարծիք եք, ծանոթ է։ Շո ֆուտբոլիստ է, չէ։ Մենոնն է, ճանաչում են։ Բոլորն էլ ճանաչում են, հա, բոլորը ինչ կարծիք եք օրինակ Հենրիքի մասին։ Ոնց նա ինքը։ Նա պատակասլաս սպորտսմեն է։ Այ հրաշք։ Հա, այ էսպիսի բան դեռ չի լսել, բայց շատ դերի եք ասում։ Ասել եմ միջև Ռոմա։ Այո։ Ճիշտ է։ Տեսեք, ինչի համար ես ձեզ ֆոտոները ցույց տալիս։ Խնդիրն էն է, որ դուք էս մարդկանց, հա, անձամբ չեք ճանաչում, կամ եթե ճանաչում եք, էս լսած երևի 1-2 հոգի, հա, դες մոտիկից, որ տեսնենք, ասեն Էնո ջան, ոնց էս բրադքերը վանջեմ, դες մյուսները դժվար։ Հարց առաջան, որտեղից ձեր մոտ այս կարծիքները, հա, որ Հռոմի պապը բարի է, որ Հենրիխը նպատակասլաց, չէ՞, դա անձամբ չեք ճանաչում։ Ինչի եք հավատում, հա, տեսեք Սկարլետի մասին, հա, մեդիան մեզ ասում է, որ ինքը սիրուն է, հա, այնց բանկը տարածված։ Բայց դուք գիտեք, չէ՞, որ աֆրիկյան երկրներ կային, որտեղ ժամանակին գերգերեցկությունը համարվում էր մենակ գերգիրության, բայց եթե կինը շատ գեր չէ, նա գերացի չէր համարվում։ Այսինքն
Այսօր մեդիան մեզ անընդհատ ասում է, որ Սկարլետ Յոհանսոնը սիրուն է ու մեր մոտ այդպիսի ստերոտիպա ձևավորում։ Ինչ եմ ես մասին ասում, խնդիրն է, որ երբ որ մեդիան անընդհատ կրկնվում է, տեղեկատվությունը տարբեր խաղակներով ասում են ինչ-որ մի բան, սկսում են դուք ինքներդ էլ հավատալ, որ հա, էլի այդպես էլ որ կա։ Ու ես շատ ուզում եմ, որ դուք այս մասին հիմարակ, երբ որ մեդիայով անընդհատ ու մեդիայի մարդիկ այդ մասին շատ լավ գիտեն, որ այ իրանք անընդհատ ինչ-որ մի թեմա փոխում են, թեման փոխում են, ինչ-որ թեմա են գցում մեջտեղ, սկսում են անընդհատ դրա մասին խոսել։ Մենք խոսեցինք այսպիսի անմեղ օրինակից, բայց եկեք հասկանանք, որ իրականում մեդիան շատ մեծ ուժ ունի մարդկանց համոզելու, որ ինչ-որ մի բան, որ ինքը հավատում է, կամ ինչ-որ մի թեմա, որ ուզում է, որ օրակարգային դառնա, դարձնի հենց օրակարգային։ Դա շատ կարևոր է հասկանալ։ Նաև կարևոր է հասկանալ ընդհանրապես, որտեղից հայտնվեց այս մեդիա կոչվածը։ Ու դա հասկանալու համար եկեք նայեք, ես նա ցույց տամ ձեզ մի շատ հետաքրքիր հարց է, որը կարող է հետաքրքրի, ես ձեզ պրեզենտացիան երևի կուղարկեմ, մի վայրկյան սենց անենք, այսօր կա մի շատ հետաքրքիր կայք, որը ցույց է տալիս մեդիայի էվոլյուցիան այսպիսի թայմլայնի տեսքով, կամ այսպիսի թայմլայնի, թե ինչպես է մեդիան զարգացել, ինչ ցիկլերով է անցել, այս հումով իրական հավես է նայել, երբ է ստեղծվել, երբ որ սկզբում, հա, չգիտեմ, սեպագիրներն էին, պապիրուսներ ամեն տեսակ, հետո հեծյալներ ինչ-որ ինֆորմացիա են փոխանցում, կամ մարաթոնյան վազքը երևի գիտեք, ասեն, որը վազելով եկել ինֆորմացիա է փոքր փոխանցել։ Եվ մեդիայի զարգացման ցիկլը, ինչպես տեսնում եք, շատ զգալիորեն արագացել է 1600-ականներից, երբ որ ստեղծվեց տպագրությունը, եկավ էլեկտրոնային տարաշրջանը, հեռախոս, ֆիլմեր, ռադիո, եւ այսօրվա մեր օրը ինտերնետային սուպեր համակցված աշխարհը։ Ինչ եմ ես այս մասին նորից ասում, հա, երբեք ոչինչ պատահական չի, շատ կարևոր է, որպեսզի դուք հասկանաք մեդիան ինչ ճանապարհ է անցել, ինչ նպատակներ է լուծում եւ այսօր ինչպիսի մեդիա կա։ Շատ կարևոր է, որպեսզի մարդիկ իմանան մեդիաների տիպերը, ոնց են իրանք ֆինանսավորվում, ինչ դեր ունեն, որտեղ դրանից շատ բան է կախված, հա։ Ասեք, առաջին տիպը մեդիայի, որի մասին արժի իմանալ, դա հանրային մեդիան է։ Հանրային մեդիան դա այն տիպի մեդիան է, որը հանրության կողմից է ֆինանսավորվում եւ սպասարկում հանրության շահերը։ Պարզապես ինձ հետաքրքիր, դու եք այդպիսի մեդիա գիտեք որևէ, եթե Հայաստանում կամ ինչ-որ միտեղ տեսել եք այդպիսի մեդիա, որ հանրության փողերով է ֆինանսավորվում եւ սպասարկում։ Հանրային հեռուստաընկերությունը կարող եք դիտարկել։ Ես չգիտեմ, եկեք հասկանանք, եկեք որոշենք, հա, հանրային հեռուստաընկերությունը անունը հանրային է։ Ես ձեզ օրինակ այդպիսի հանրային մեդիայի օրինակներ կփորձեմ ելի բերել, այդ ֆորմ ասեմ ձեզ, դա շատ բարդ, հա, թեմա է իրականում, դժվար է որոշել։ Հանրային օրինակ BBC-ն, բրիտանական, ընդ որում BBC-ն, որ հեռարձակվում է երկրի ներսում, կա նաև ամերիկյան, հա, Public Broadcasting Service, հա, PBS, հանրային ռադիո է, հանրային հեռարձակող է, ինքը շատ պոպուլյար չի, հա, օրինակ PBS-ը, բայց ինքը ֆանտաստիկ սերվիսներ ունի, իր մեջ օրինակ մտնում է NPR-ը, National Public Radio, ամերիկայի հանրային ռադիոն։ Նույնը օրինակ բանի մասին, BBC-ի մասին, սա մեդիա է, որը տեսեք ինչպիսի մեխանիզմ ունի ֆինանսավորման, երբ Բրիտանիա ինչ-որ մեկը հեռուստացույց է գնում, անմիջապես հեռուստացույցի հետ պարտավորվում է տարեկան վճարել, այսպես կոչված broadcast TV license, հա, հեռուստացույցի լիցենզավորման վարձ։ Այդ վարձը սահմանված գումար է, դա փոփոխման ենթակա չի, եւ դրանից ֆինանսավորվում է BBC-ն։ Եվ BBC-ն երբեք օրվա իշխանությունների օրակարգով չի թելում։ Ինքը շատ հստակ իր խնդիրներն է իրականացնում, ընդ որում ասեմ, որ BBC-ն մեծ Բրիտանիայում ամենապոպուլյար լրատվամիջոցը չէ։ Ես այնտեղ ապրել սովորել եմ, այնտեղ ոնակ շատ պոպուլյար է Sky-ը, հա, դեռ ITV կա, մի քանի այդպիսի խոշոր ընկերություններ կան, որոնք ինչ-որ տեսքում ավելի պոպուլյար կարող են լինել, բայց BBC-ն համարվում է շատ կարևոր արժեք,
նա նույնպեսի օրնակ հետաքրքիր դեպքեր կան չեխականը, ավստրիական, հա, ORF-ը, որոնք հանրային ֆունկցիա են կատարում։ Ու իրենք իրենց դերը տեսնում են բացառապես հանրության շահերի դիրքերից խոսելը։ Ինչեմ ես այսքան, ես ասած, խոսում այս մասին, որովհետև իմ համեմատ կարծիքով Հայաստանի հանրային հեռուստատեսությունը, Հայաստանի հանրային հեռուստառադիոընկերությունը իրականում, որի մեջ նաև ռադիոն է մտնում, մի քանի իր ենթա, հա, բաժիններ ունի, ինքը ունի նախադրյալներ իսկական հանրային դառնալու, բայց հանրային դառնում են ոչ միայն անունով։ Այնտեղ կան նաև այլ պայմաններ, ու ոչ միշտ է, որ մեդիա փորձագետների կարծիքով մեր հանրայինը դրանց ոչ միշտ է բավարար։ Մեր հանրայինը սովորաբար միշտ թելվում է, այսպես ասած, պահի իշխանությունների փորձում է սպասարկել նրանց, եւ դա հասկանալի է, որովհետեւ Հայաստանում օրվա իշխանությունը մեծ լծակներ ունի հանրային հեռուստատեսության վրա։ Կարող է իշխանությունը դեր ղեկավար մարմին փոխել, կարող է որոշել ֆինանսավորման չափը, կարող է որոշել գովազդի թույլ տվություն տալ թե չտալ, ու այդպիսի խնդիրներ առաջանում։ Լավ, հանրայինի մասին այսքան, հա, առայժմ էլի խոսենք։ Ինչ հետաքրքիր է, հաջորդ տիպը մեդիայի, որի մասին արժի որ խոսենք, դա մասնավոր մեդիան է, եւ նույնիսկ եթե չպատմեմ դա ինչ է, դուք ինձ թվում է ինչ որ օրինակներ հայաստանյան կասեք մասնավոր մեդիայի։ Կասեք, չէ՞։ Օրինակ հա մասնավոր ինչ հեռուստատեսություն գիտեք հայաստանյան։ Armenia, Կենտրոն, ահա։ Շանտը։ Ինչ կարծիքներ կան։ Շանտը, հա։ Թայգը։ Շանտը, Թայգը։ Հետաքրքիր է, որ ձեր թվանկած մեդիաներից մի քանիսում ես կամ աշխատել եմ, կամ ինչ-որ մի կերպ համագործակցել։ Տեսեք, մասնավոր մեդիաները իրականում ստեղծված են շահույթ հետապնդելու համար, հա, նրանք նպատակ ունեն գործել որպես բիզնես, ստանալ շահույթ։ Ու սրա հետ կապված էլի խնդիր կա։ Այսինքն դասական մոդելն ինչպիսին է, հա, մեկը ուզում է մասնավոր մեդիա ստեղծի, դա օրինակ թերթ է։ Նա բարձում է մի քանի լրագրողի, հա, խմբագիր է ունենում, մյուզում է ունենում, տպում է թերթ, թերթը վաճառում է կրպակում, եւ ասենք 1000 հատ թերթ վաճառվեց, այդ 1000 թերթից 800-ի գնորինքը ծախսում է լրագրողների վարձը, տարածքի վարձակազմին, եւ այն 200-ը իրեն մնում է մաքուր շահույթ։ Դա թերթային մոդելն է, այսինքն երբ որ թերթը կոնկրետ ապրանք է ձեր վրա վաճառում թուղթ, բացի այդ, կամ որ տպագրական ծախսերը բարձր են, հաճախ չեն ծախսած ածկում, թերթերը փորձում են գովազդ, հայտարարություն, ման բաներ տպագրել մեջը, որպեսզի հավելյալ եկամուտ ստացա։ Հեռուստատեսության մոդելն ինչպիսին է, կամ ռադիոյի, ռադիոն, հա, երաշտական ռադիո մի քիչ ավելի բարձ հասկանալի, ինքը երաշտություն է տրվում, հա, անընդհատ մեքենայի մեջ մարդիկ լսում են, մեկ-մեկ էլ քան որ մեքենաների մեջ են ավելի շատ լսում, մեքենայի յուղի, չգիտեմ, անիվների, պահեստամասերի գովազդ է տնում մեջը, օրինակ, հա, եթե ուշադիր եք եղել ռադիոյի, ու շատ հազվադեպ է լինում, որ գովազդեն օրինակ բարձ լվացքի փոշին կամ չգիտեմ ավետով ձեթը, որովհետև դա անտրամաբանական է, բոլորը հասկանում որ այսօր օրով մեքենա հիմնականում ռադիո հիմնականում լսում են մեքենայի մեջ, եւ գովազդատուները գնում են ռադիոյի մոտ, ասում են արքես, չգիտեմ, 10 դրամ իմ պահեստամասերի մասին գովազդը տուր, ինքը բավական լավ աշխատող բիզնես է, եւ Հայաստանում այդ ռադիոն շատ հաճախ մասնավոր բիզնես է, որ ինքը իր ծախսերը փակում է, որովհետեւ դե երկու DJ-ի ատում նրանք խոսում են, հիմնական երաշխիությունը դա շատ հաճախ, չնայած վերջին շրջանում ավելի շատ լիցենզիոն երաշխիություն ունի, բայց նախկինում հատկապես հիմնական դե պիրատային ստեղից, ընդդեղից YouTube-ից իշխոր MP3-ներ էին լսում, հա, play-ին տալիս, այսինքն քիչ ներդրում անելով կարողանում էր ապահովել եթեր, այդ եթերը գովաստանել ու ծախսած ազգով։ Հեռուստատեսության հարցը շատ ավելի բարդ է Հայաստանում, որովհետև այո, ձեր ասած հեռուստատեսությունները, որոնց մասին նշեցիք, հա, Armenia-ը, Կենտրոն, Armenia TV, Armenia TV-ն այդքան չէ, հա, Շանթի դեպքում ավելի հա, դրանց մեջ շատ mixed մոդելներ կան, հիմնականում նրանք իրենց ծախսերը չեն կարողանում ծածկել, և չգիտեմ ինչքանով եք դուք տեղյակ ներքին խոհանոցից, ոնց օրինակ կենտրոնի դեպքում, եթե կարի ծառուկեմ, հա, հասկանալ է, չֆինանսավորի, ինքը իր ծախսերը չի կարող ծածկել, ինքը որպես եկամտաբեր բիզնես չի աշխատում, հետևաբար ինքը դիմում է տոտացիոն մեխանիզմերի, հա, ինքը ստիպված է լինում դիմել նրան, որ իր
մնացած ծախսերը կոմպենսացնել։ Շանթը ինչ որ առումով գործում է որպես բիզնես, այնտեղ անվտանգ գովազդ Armenia TV-ն նույնպես, Armuse-ի դեպքում հասկանալի չէ։ Ընդհանրապես մակու լրատվական մեդիան Հայաստանի շուկայում դժվար թե կարողանա ինքնածախսածածկվել։ Եվ ստեղ ինչ առաջանում։ Ստեղ առաջանում է խնդիր, երբ որ մասնավոր մեդիաները հիմնական փորձում են այլ աղբյուրներ գտնել եկամտի, եւ այդ այլ աղբյուրները գտնելու համար դիմում են այսպես կոչված սպոնսորների օգնության, հա, ինչ որ մեկը հիմնավոր հովանավորի։ Հիմա դե բնական է հովանավորն էլ դի ինչ որ պահանջի դրա փոխարեն ինչ որ մի բան դա լինում է ազդեցություն քաղաքական, դա լինում է ինչպես տեսել եք, հա, Կենտրոն TV-ով բարբերաբար կամ RTV-ն չկա ժամանակին, RTV-ով դուք անընդհատ Grand Kenzie-ի մասից տոբակի, երբ որ գովանդայիք արդյունքը հիմնական Grand Kenzie-ի գովանդ եք տեսնում կամ չգիտեմ Grand Holding-ի լավերի սեփականության գովանդ եւ այլն եւ այլն։ Ինչու շատ բնական է, սեփականատերն է, չեր ծախսածածում փորձում է ինչ որ մի կեր իր հարցերը լուծել։ Պետական մեդիայի օրինակ կարող եք ասել։ Հայաստանյան շուկայում գործող լրատվական։ Հանրային հեռուստաընկերությունը։ Այո, ինչքան էլ էլի հանրայինի դեպքում, ասում եմ, մի քիչ խառը վիճակի է գործում։ Կանոնադրորեն ֆինանսավորման մոդելով նա ասես, թե լինի հանրային հեռուստատեսություն, որովհետև տեսեք ոնց է, իր բյուջեն ձևավորվում է խորհրդարանում, խորհրդարանին ընդունում է հանրությունը, ենթադրվում է, որ հանրությունը ֆինանսավորում է, պիտի լծակներ ունենա կառավարելու եւ կարծես թե ունի, այսինքն խորհրդարանը նաեւ նշանակում է հանրային հեռուստատեսության խորհրդի մարմին, այսինքն ինքը իր կառուցվածքով մեր հանրային է, իր բովանդակությամբ է, որ երկրն այդքան էլ հանրային չի, այլ կարծես ավելի շատ պետականի ֆունկցիաներ կատարում։ Բայց հայաստանյան շուկայում կան նաեւ մաքուր պետական մեդիաներ, որը մեկը, քանի որ չհիշեցիք, ես դες չտանջեմ, ասեմ, օրինակ հայաստանյան շուկայում կա Սպուտնիկը, հա, որը ռուսաստանյան, հա, պետական լրատվամիջոց է։ Հայաստանյան շուկայի վրա բարբերաբար աշխատում օրինակ RTR-ը, հա, կամ պետական հեռուստատեսության օրինակ կա Mirror-ը, ինքը միջպետական հեռուստատեսություն, հա, Mirror-ը։ Ի հակադրություն դրա կա նաև օրինակ ռուսաստանյան ORP-ն, Общественная Российская телевидение, որը մեր հանրայինի կարգի մի բան է, այսինքն ինքը իր ֆինանսավորման մոդելով ամեն ինչով ձևականորեն հանրային է, բայց կոնտենտի իմաստով ոչ միշտ այդպիսի իրավիճակ։ Ինչ որ առումով պետական է նաև օրինակ Ազատություն ռադիոկանալը եւ Ամերիկայի Ցայն Հայաստանի շուկայի վրա աշխատողներից, հա, Ազատություն ռադիոկանալը իրական դա հասարակական կազմակերպության կարգավիճակում ի շահույթ չէ հետապնդող, բայց ֆինանսավորում է ամերիկյան, հա, կոնգրեսից, պետական բյուջեից, եւ դրանց վերահսկում է նույնը Ամերիկայի Ցայնը, նա արդեն ամերիկյան պետական ընկերություն է, եւ դրանց երկուսի ֆինանսավորումը իրականացնում է BBG-ն, Broadcasting Board of Governors, հա, ամերիկյան հատուկ մարմինը, որը հարաբերություն ունի կոնգրեսի հետ եւ անկախ մասնագետների կազմը փորձում են որակել մեդիա խորը։ Արժի է այս մասին, հա, իմանալ, թե մեր շուկայում գործող ինչ լրատվամիջոց, ինչ ֆինանսավորման մոդել, ինչ տիպի է, որպեսզի համապատասխան կերպով կարողանալ կենքալել այն, թե ինչ է այդ լրատվամիջոցը անում։ Եվ կան համայնքային մեդիաներ։ Համայնքային մեդիա հիմնականում, օրինակ Հայաստանում շատ լավ օրինակ կա Ուրբանիստան, հա, դա փոքրիկ կոլեկտիվ է, որոնք անում են համայնքային մակարդակի հետազոտություն, օրինակ Իջևանի զարգացման ծրագիր, չգիտեմ ինչ, եւ փորձում են գտնել նաեւ համայնքային ֆինանսավորման մոդելներ։ Իրանք պրեզենտացիաներ են անում վճարովի, օրինակ քաղաքների հետ աշխատել են, կարծեմ, եթե չեմ սխալվում, Գյումրի քաղաքի հետ, քաղաքի համար բիզնես պլան, պրեզենտացիոն ինչ-որ ուսումնասիրություն են արել, այդպես վճարվել են, ընթացքում էլ Գյումրիի մասին 1-2 հետազոտ հոդված էին հրապարակել։ Կան տարբեր այդ, եւ ես նաեւ փորձում եմ իմիջալոց համոզվել, որ բոլորը լսում են, մոտիվացված են, այտենց կարողանում են քվեարկել բան, ինչ որ քվեարկում եք, թե ով ինչ է ստեղծում եւ այն, եւ հետո մեդիայի տիպերը խոսելուց հետո քննարկեցինք, չէ, անցած անգամ թե Հայաստանյան ինչ լրատվամիջոցներ գիտեք, ինչ տիպի մեդիաներ են դրանք։ Կարծեմ Կենտրոն TV-ի անունն էին բոլորը հիշատակում որպես մասնավոր մեդիա, հանրայինը որպես
հանրային մեդիա, պետական մեդիաների օրինակներ կան մեր շուկան, որոնց մասին նույնպես արժի, որ իմանայիք, հա, օրինակ Սպուտնիկը ռուսաստանյան կամ RTR-ը, որոնք ռուսաստանյան ալիքներ են, կամ Միրը, որ միջպետական, հա, մեդիա է, եւ մենք խոսում էինք, ուսամ կհիշեք այն մասին, որ այդ մեդիայի ֆինանսավորման մոդելը իրականում բավական շատ բան է ասում ձեզ այն մասին, թե այդ մեդիան ինչպես է գործելու, ինչ է լուսաբանելու, այ այս կետի վրա ենք մոտարապես կանգնել։ Եվ մի հատ ես ուզում եմ համոզվել, որ դուք բոլոր կոճակների տեղը գիտեք եւ կարող եք խոսել, ու դրա համար կփորձենք այս հաջորդ օրինակը, որի միջայտ 2019 թվականից է, շատ ուրախ կլինեմ, որպեսզի դուք նաեւ կարծիքները ձեր նայեք էկրանին եւ ասեք, տեսեք, ես իհարկե սա հատուկ եմ թողել, բայց հաջորդ եւի խմբի համար կփոխեմ օրինակը, որտեղ անցած երկրաշարժն էլ էլի հետաքրքիր օրինակներ մեզ տվեց, բայց ձեզ սովորական հայկական լրատվամիջոցներից օրինակ էի բերել, որպեսզի պարզ դառնա, թե ինչու են լրատվամիջոցները այդքան սիրում սենսացիաներ։ Եվ տեսեք, պատկերացրեք երկու վերնագիր, որոնք երկուսն էլ հայաստանյան լրատվամիջոցներից են, մեկը այսպիսին է, հա, հանրապետության մի շարք մարզերում երկրաշարժ է գրանցվել, սա 2019 թվի մասին, հա, հիշեցնեմ։ Եվ երկրորդ վերնագիրը, երկրաշարժ Շիրակի մարզի Բավրակյուղից 12 կիլոմետր հարավ-արևելք։ Ես դες ասեմ մասնագիտական, հա, առումը, որ հաստատ առաջի վերնագիրը շատ ավելի վիրուսային, ավելի լավ է տարածվելու, բայց կուզենայի լսել ինչ-որ կարծիքներ այս երկու վերնագրերից, նայելով ինչու է առաջինը, այսպես ասած, ավելի, այսպես կոչված վիրուսային վերնագիր, ինչ կարծիք է։ Կարելի է։ Իհարկե։ Ինձ թվում է, որովհետև առաջինի տարածքային ընդգրկումը ավելի մեծ է, երկրորդը ավելի կոնկրետ թիրախ ունի, ինձ թվում է Շիրակի մարզում տվյալ տարածքում ինչ-որ հետաքրքրություններ ունեցողները կբացեին այդ նյութը կնային, առաջինը ամեն մեկը կբացեր իր մարտի համար կնային։ Այո, հոյակապ պատասխան, կարող ենք նաև մի փոքր էլ դրան, նու իրական անցած ներկայացման ժամանակ մի փոքր խոսել ենք նաև, շատ ճիշտ եք ասում, մարդիկ սիրում են բացել, ավելի շատ մարդկանց հետաքրքրում է այն ինչին, որ իրենք մոտ են կանգնած, այն ինչ որ կարող է նաև իրենց վերաբերել, հա, այսինքն երբ դուք տեսնում եք երկրաշարժ Շիրակի մարզի Բավրակյուղից 12 կիլոմետր, հա, հարավ-արևելք, եթե դուք Շիրակի մարզում եք, կհետաքրքրի, բայց եթե ենթադրենք Սյունիքում եք կամ Երևանում, կմտածեք, հա, ես ուր ես, ուր Բավրակյուղը, չէ, Բավրան ընդվում է համարյա Վրաստանի սահմանին է, այսինքն այս թեմաները, որ արդյոք դա մոտ է ձեզ, արդյոք դա թարմ է, արդյոք դա զարմանալի է, այ սենսացիոն վերնագրերը միշտ ավելի ուժեղ են ազդում, եւ որպես ապացույց էլ ասեմ, որ այս երկու վերնագրերն են նույն դեպքի մասին էին, բայց այդ առաջի սենսացիոն վերնագիրը օրինակ Շամշյան.com-ում էր հրապարակվել, եւ կտեսնեք, այդ լուրը ունեցել էր, ընդվում աննշան շատ փոքրիկ երկրաշարժի մասին էր, եւ դա ունեցել էր 135,000 դիտում, ինչքան էլ ծիծաղելի թվաց, ես այս օրինակը ինձ մոտ ունեի, ուզում էի ցեզ ցույց տալ, որպես ոնց են մեդիաները մանիպուլացնում, մենք իսկական բավական ուժեղ երկրաշարժ ունեցանք, ընդվում ասեմ ձեզ, ես Երևանում եմ բնակվում, այսինքն ինձանից 1-2 կիլոմետրի վրա եղել էլ ես անգամվա երկրաշարժի օջախը, ինչը էլի կարգին տրացրեց։ Ամեն դեպքում անցնենք առաջ, հա, այս պրեզենտացիայով, եւ մի փոքր խոսենք փաստերի ստուգման մասին, որովհետեւ այն անցած չկայած կիսատ մնացած դասի ժամանակ մենք խոսեցինք մեդիայի տիպերի մասին, իհարկե մանիպուլյացիաների մասին, այն մասին, թե ինչ է լուրը, հա, այն որ արդիական է, հետաքրքիր է եւ այլն, բայց այսօր ես կարծում մանավանդ քաղաքականության ոլորտով հետաքրքրվող մարդկանց համար էլ ավելի ակտուալ է դարձել կեղծ ինֆորմացիան, դեզինֆորմացիան, կեղծ լուրերը, այս թեմաները, ու արժի, որ մենք այս մասին մի փոքր ավելի խորացված ուսումնասիրենք, ես այսօր ցեզ որոշ գործիքներ էլ ցույց կտամ, եւ հույս ունեմ կկարողանաք դրանք օգտագործել էլ սովորել, ինչ որ դեպքում փաստեր ճշտելու համար, հա։ Տեսեք, փաստերի ստուգման ու կեղծ լուրերի մասին իրականում սկսեցին խոսել 2016-ի նախագահական ընտրությունների ժամանակ ամերիկյան, չնայած այնպես չի, որ կեղծ լուրերը, հա, պրոպագանդան, դեզինֆորմացիան նոր բան են, իրականում այդ թեմաները միշտ տարիներ շարունակ եղել են, հա,
ասենք եղել են հնարքներ դեռ մի 5 տարերում, երբ որ չգիտեմ, հատուկ սուրհանդակ են ուղարկել, սուրհանդակի մոտ էլ կեղծ նամակ են տվել, որպիսի հակառակորդ զորքը այդ սուրհանդակին բռնի, իր մոտի կեղծ նամակը վերցնի, սխալ տեղեկատվություն ստանա, զորքը սխալ տեղ ուղարկի եւ իրենք ավելի նպաստավոր դիրքերում հայտնվեն, այսպիսի պատմական դեպքեր կան։ Իրականում դեզինֆորմացիա հասկացությունը ավելի տարածվեց առաջին, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, հատկապես երկրորդ, երբ որ սովետական եւ սառը պատերազմի տարիներ, որ սովետական հետախույզները, գերմանական հետախույզները, բրիտանական, այսպես ինչ-որ մրցակցության մեջ էին, եւ այստեղ շատ կարեւոր տերմիններ կան, որոնց մասին ուզում էի, որ դուք իմանայիք, պատկերացում կազմեիք։ Սովորաբար ասում են կեղծ լուրեր ու պրծնում են, հա, բայց իրականում այստեղ երկու հստակ ենթաբաժիններ կան կեղծ լուր հասկացության, կա դեզինֆորմացիա, հա, կեղծ ինֆորմացիա, եւ սա այն ինֆորմացիան է, երբ որ ինչ-որ մեկը ելնելով իր նկատառումներից, իր նպատակներից, դա կարող է լինի ինչ-որ քաղաքական գործիչ, դա կարող է լինի պետական, հա, պաշտոնյա, դա կարող լինի հակառակորդ թշնամի պետության ներկայացուցիչ, երբ նրանք ինֆորմացիան հատուկ իմանալով, որ դա կեղծ է, կամ հատուկ իրենք են ստեղծում կեղծ ինֆորմացիա եւ դա տարածում վատ նպատակով, նպատակով ազդել, ինչ-որ վնաս տալ, հա, խախտել եւ այլն։ Այդպիսի շատ թարմ օրինակ մենք պատերազմի ժամանակ ենք ունեցել, երբ, չգիտեմ, այդ վատը մի քիչ բան ասացի, տեսնում ենք, երբ հայկական կողմը Ադրբեջանի վրայով էր ինչ-որ կեղծ ինֆորմացիաներ տարածում հատուկ նպատակով ադրբեջանական շուկայի վրա ազդել, հա, ադրբեջանական մեդիայի վրա ազդել, եւ հակառակը ադրբեջանցիները չափազանցված ինչ-որ լուրեր էին տարածում, որ հայերը իմանան, սարսափեն, հա, եւ այս մեկ շատ այնպես թարմ օրինակներ տեսել ենք։ Կա նաեւ այսպես կոչված misinformation, հա, թերի ինֆորմացիան, կեղծ լուրը, երբ որ մարդիկ տարածում են իրենք էլ չիմանալով, որ դա, այսինքն վատ նպատակ չունենալով, հա, դա դասական օրինակ էր, երբ, չգիտեմ, ելի նույն այս թեմաներով, հա, պատերազմի մեջ Շուշիի հետ կապված, հա, ասենք մենք լսում էինք, չէինք հասկանում վերջը որնա ճիշտ, հա, մի պաշտոնյան ասում էր Շուշին գրավել է, հա, օրինակ, հետո մյուսը հերքում էր, ասում էր, չէ, դեռ մարտերը շարունակում են, եւ շատ մարդիկ չիմանալով, օրինակ Շուշին արդեն գրավել է 7-ի դրությամբ, տարածում են այդ մյուս լուրը, որ դեռ մարտերը Շուշիի համար տարածվում են, այսինքն չունենալով վատ նպատակ, բայց մարդիկ ակտիվորեն լրացման միջոցները բոլորը տարածում են այն ինֆորմացիան, որը փաստորեն սուտ էր, կեղծ էր, հա։ Հիմա այս տարբերություն շատ կարևոր է, եւ մենք հատկապես երևի պիտի խոսենք դեզինֆորմացիայի մասին։ Եվ այդ դեզինֆորմացիան կամ fake news կոչվածը, այլ ոչ թե մարդկանց, որ անտեղյակությամբ են ինչ-որ մի բան տարածում, դեզինֆորմացիան հենց այդ 16-ի ամերիկյան նախագահական ընտրությունների ընկավ թեմայի մեջ, ինչու՞, որովհետև այդ ընտրություններն առաջինն էին, երբ որ դրանք հիմնականում մեծ տարածում էին գտնում ընտրությունների վերաբերյալ ինֆորմացիան, թեմաները Facebook սոցիալական ցանցում, եւ դրանց շատ արագ տարածումը հանգեցրեց նրան, որ ամերիկյան քաղաքականության վրա ուղղակի ազդեցություն ունեցավ կեղծ լուրերի գործոնը, հա։ Եթե համեմատեք ամերիկյան այդ ընտրաշավին 16 թվականի այսպիսի վերնագրեր էին, որ ամենապոպուլյարն էին, տեսեք, ես կարդամ, ու այդ լուրերը իմիջած ավելի շատ, ավելի զգալիորեն, ավելի մեծ տարածում էին գտնում, քան նույնիսկ իրական փաստացի լուրերը, հա, ամենապոպուլյար, չեմ, CNN, BBC, ոչ մեկը չէին կարողան մրցակցել այս կեղծ լուրերի, կեղծ վերնագրերի հետ։ Օրինակ վերնագիր, հա, Ռոմի Պապը ցնցեց աշխարը իր աջակցությունը հայտնելով Դոնալդ Թրամփին, հա, այսպիսի վերնագիր, սա ամենապոպուլյարներից է ու ակնհայտ կեղծ է եղել։ Կամ WikiLeaks-ը հաստատում է, որ Հիլարին զենքեր է ծախը վաճառել իսլամական պետություն ահաբեկչական կազմակերպությանը։ Այսպիսի շոր սենսացիոն վերնագրեր, որոնք բոլորը կեղծ են դուրս եկել, եւ հարց է առաջանում, հա, ով է շահում այդ կեղծ լուրերից։ Իրականում այս թեմայով էլ շատ մեծ, հա, ամերիկյան մամուլում, լրատվամիջոցներում քննարկումներ եղան, մի քանի շահողներ կային։ Իհարկե ուղղակիորեն շահեց օրինակ Դոնալդ Թրամփը, հա, որտեղ վերնագրերից էլ տեսնում եք, Թրամփի օգտին վերնագրեր էին։
դա ուղակի շահողն է բայց չհաստատվեց որևէ կապ որ ուղա ինչ որ մեկ ուղակյորեն ասենք այնպես կապ որ Թրամփը հենց ինքն է քաջալել այսպեսի կեսլուրը չի հաստատվել այդպես փաստ չկա բայց հայտնի է որ այդ կեսլուրերի մի մասը օրինակ տարածվում էին Մակեդոնիայում այնտեղ ինչ որ ծկնորս երեխա է կա այսպես ասեմ պատմում էին որ իրենք դուք էին բռնում վաճառում էին հետո իրենց ինչ որ մարդիկ առաջարկել են կեղ սերվերներ ստեղծել հա չգիտեմ CNN news get MK այսպիսի հասցեներով ինչ որ եւ տարածել գրել լուրեր ու տարածել որոնք ավելի մեծ ազդեցություն կունենան ինչ որ հետքը գտնվեց որ դա տարնում է դեպի Սանկտ Պետերբուրգում գտնվող հա ինտերնետ research institute հա այսպիսի ինտերնետային հետազոտությունների ինստիտուտ որը հայտնի ռուսական troll ֆաբրիկա հա ռուսական ինֆորմացիոն հատուկ այսպիսի գործակալություն է որը ենթարկվում է հատուկ ծառայություններին ու կոնտենտ է տարածում եւ փաստորեն այդ երեխեքը Մակեդոնիայում եկամուտ էին ստամ կերս լուրեր տարածելով հետո այդ տարբեր էլ ցանցերով օգտվելով ինտերնետի այդ համակարգից շատ արագ տարածում էին Facebook-ում ու դա ուղղակիորեն ազդում էր ամերիկացիների վրա հետո Facebook-ը ընդունեց որ 100 հազարավոր դոլարներ է ստացել ռուսաստանյան հա ինչ որ ընկերություններից որոնք գովազդել են այդ կեղծ լուրերը, որոնք ստեղծում են այդ Մակեդոնիայում, այսպիսի կապեր կան։ Փաստորեն Ռուսաստանը որոշակի շահեր ուներ ու փորձում էր այսպիսի դեզինֆորմացիոն մրցակ կամպանիա վազդել Ամերիկայի վրա։ Բայց այնպես չի, որ այս մենակը, հա, Ռուսաստանը, այսպես է, սա պարզապես ակունքն է, շատ այլ պետություններ նույնպես հիմա այդ այս համակարգերը օգտագործում են, ասենք նույնի Հայաստանի հետ կապված տենց կան բազմաթիվ պնդումներ, որ գոյություն ունի հանրային կապեր կոչվող ՊՕԱԿ, ժամանակին նույնիսկ բացահայտվեց բյուջեից հատկացումներ, որ այդ ՊՕԱԿ-ում նստած մարդիկ կան, ովքեր, չգիտեմ, ֆեյքեր ունեն կամ ինֆորմացիա են տարածում, աշխատում, այդ ՊՕԱԿ-ում իրականում կան ադրբեջանագետներ, որոնք մասնակիտացած են որպեսի ադրբեջանական շուկայի հետ աշխատեն, չգիտեմ, այլ հա պետություններում ոնց որ ֆեյքեր ունենան ուսումնասիրեն ինչ է կատարում ես որպեսի պարզ լինի եւ դա ապաստոնի տապա տեղեկատվություն ռոպագանդա էս հարթությունների մասին են խոսում նայեք նաեւ կան Հայաստանում վիդեո բլոգերներ 1-2-ին ես նույնիսկ անձամբ եմ ճանաչում ովքեր որևէ պետություն իրենց չի գերարում, որևէ քաղաքական գործիչ իրենց հետևում կանգնած չի, բայց իրենք պարզապես պարզել են, որ շատ հեշտ կարելի է վերցնել ինչ-որ սենսացիոն վերնագիր սարքել, 1-2 կայքից սքրինշոթեր անել, 1-2 լուսանկար չփոսնել տակը եւ տենց տագնապահար ցայնով մի քիչ կարդալ 3 րոպե դա դնել YouTube ու դուք ունենաք տասնյակ հազարավոր դիտումներ, հա, եւ հնարավոր է օգտվել YouTube-ի այդ գովաստ դնելու ծառայությունից եւ իրական գովազդ աշխատել եւ այդ մարտիկ ասում եմ Հայաստանում կան ընկերություններ, կան մարտիկ, ովքեր այդպիսի մի քանի ալիքներ ունեն ու դրանցով հազարավոր դոլարների եկամուտ են ստանում։ Իմիջայից եթե հարցեր կունենաք դրա հետ կապված, մեխանիզմները ինչը ոնց են գրանցում, մի օր կարող ենք շուտ առիթ լինի այդ մասին խոսել, հա։ Բացի այդ կան այսպես կոչված պրանկերները, երբ չէ, հակերային հարձակումների մասին, տեսեք, նույնիսկ մեր անցած տարի մենք մի քանի դեպք եղած ականատես եղանք, երբ ադրբեջանցի հակերները կորտում էին հայաստանյան կայքեր եւ հայ հակերները կորտում էին ադրբեջանական կայքեր, լրատվականներ եւ այնտեղ տեղադրում էին կեղծ ինֆորմացիա։ Ասենք ադրբեջանցիները այդպես տեղադրում էին Newsem-ում է արձանագրվել նման բան, այսօր EM-ում եւ մի քանի այլ կայքում որ կոտրել են կայքի մեջ հետին թվով իշխոր լուր են դրել, որ այ չգիտեմ, բանակի կորուստները շատ մեծ են, զոհեր կան եւ այն եւ հայլային նույն կերպ նաեւ մեր կողմից եղել, այսինքն կեղծ լուրը տարածել են հատուկ ահաբեկելու նպատակով։ Նաեւ այս հակերային հարցակումների բլոգի մեջ է մտնում այն, ինչ որ մենք շատ հաճախ տեսանք, հա, Instagram, Facebook էին կոտրում մարդկանց, հետո նրանգերներին սկսում են կեղծ հաղորդագրություններ ուղարկել, կեղծ ինֆորմացիա։ Եվ կամ prank-ները, չգիտեմ, կհիշեք, որ Նիկոլ Փաշինյանն որ վարչապետ ընտրվել, թե նշանակվել եւ
հայտի պրենք լույս աշխար եկավ, ռուս ինչ-որ պրանկերները զանգել էին Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնին, ներկացել էին որպես Հայաստանի վարչապետ, նորընտիր վարչապետ Նիկոլ Փաշինյան, ու Բորիս Ջոնսոնը, Մեծ Բրիտանիայի վարչապետը, տենց ամենայն լրջությամբ խոսել էր, այս պրանկերները հարցրել էին, որ այ մենք որպես նոր ստեղծված պետության վարչապետ, նոր ընտրված ամբորս վարչապետ, ինչ խորհուրդ կտակ Պուտինի հետ, ոնց խոսեմ այսպիսի, ու այդ ամբողջը հրապարակեն, բավական ծիծաղելի ուրախացնող դեպք էր, դա բնականաբար կեղծ լուր էր, եւ դա պրանկ էր, հա, պարզապես, որ այս կեղծ լուրերի տիպոլոգիայի մասին իմանաք։ Եվ տեսեք, օրինակ Հայաստանում բավական տարածված էր, օրինակ, այս COVID-19-ի հետ կապված օրինակները, ես կարող եմ նույնիսկ փորձել, հա, բացել ձեզ ցույց տալ, տեսնենք կաշխատի թե չէ։ Երբ օրինակ կուսակցություններից մեկի նախագահն է, չգիտեմ կլսվի արդյոք։ Լսվում է։ Լսվում է։ Մաքուրոթին դիմակ դնելու պահանջը կատարելուց առաջ նախ մի լավ ծանրու թեթև արեք դրա օգուտն ու հնարավոր ռիսկերը։ Մեկ Հայաստան կուսակցության ղեկավարը հետևել է բժիշկների այս խորհրդին ու դրսում էլ դիմակով չէ։ Չկա որևէ քննական ապացույց, չկա աշխարհում լուծում չունի, որ դիմակը, որ դիմակը ինչ որ հիմա տեսեք, այսինքն խոսում է Արթուր Ղազարյանը, ասում է, որ գուցե իր համոզմունքն է, հա, հնարավոր է, այս մենք ոչ թե դեզինֆորմացիայի մաս հետ գործ ունենք, այլ միսինֆորմացիայի, բայց ասում է, որ դիմակը որևէ գիտական ապացույց չկա, որ դիմակը օգնում է կանխել համաճարակը, եւ հետո նայում ենք, օրինակ, արդեն ֆակտ փաստեր ստուգող մասնագիտացած կայքեր, ու այստեղ հենց այդ գիտական ապացույցներն է բերվում, տեսեք, ասում է պնդումը, հա, դիմակ կրելը սահմանափակում է թթվածնի ներխոսքը, ավելացնում է տոքսինների ներկլանումը, վատացնում է, վատ ազդում իմունային համակարգի, այս պնդումն է, հա, բերել, այս պոլիտիֆակտը հայտնի փաստեր ստուգող հարթակ է, եւ բերվում են տարբեր տիպի, հա, գիտական փորձեր, ամեն մի պնդում առանձին ուսումնասիրված է, եւ բերվում է, որ դա փաստորեն կեղծ լուր է, եւ այս առողջապահության կազմակերպության ինֆորմացիան եւ այն, հա, տեսնում ենք այս տասական օրինակներից մեկը, ու նույն կերպ, հա, փաստորեն այսպիսի թեմանով ռեպորտաժներ ներայի Երևան Today-ն հարաբերակել, Հայլի AM, Arnews-ը, TRT-ը, մենք իհարկե դրանք բոլոր չենք նայի, բայց այն, որ Հայաստանում մենք շատ հաճախ ենք տեսնում բազմաթիվ այսպիսի կեղծ fake news-երի դեպքեր, այդ հաստատ, եւ դրա համար շատ երևի կարևոր է, անհրաժեշտ է, որպիսի մենք մի փոքր կարողանանք ստուգել տվյալներ, նույնիսկ ցանկացած մարդ մի փոքր կարողություններ ձեռք բերի այդ ուղությամբ, որպիսի կարողանա, այսպես ասած, գոնե ինքը իր համար փաստերի ստուգում իրականացնել։ Ես ձեզ մի քանի օրինակ էլ ցույց կտամ մեդիայի մանիպուլյացիաների, հետո ինչ որ կփորձենք կոնկրետ գործիքների նայենք։ Ցավոք սրտի չեմ հիշում, մենք արդյոք այս նայել ենք թե չէ, եթե նայել ենք, ինձ ժամանակին կանգնեցրեք, բայց ակնհայտ է, որ նախ մեդիա բառարանի մասով արժի, որ մի քանի բառեր գոնե իմանաք, հա, որոնք կարևոր են, իհարկե սրանք դուք կենսական, հա, սովորական առօրյա կյանքից էլ գիտեք, հա, մեդիա, ինչ է ինֆորմացիան, հա, ինչ է լսարանը, աստորեն ինֆորմացիան դա այն է, որ օբյեկտիվորեն են գոյություն ունեցող, հա, ինչ որ մի բան, որ փաստ է, հա, դա ինֆորմացիա է, եւ ինքը ձևակերպված է, լսարանը դա մեծ հաշվով մենք բոլորս ենք, այսինքն ընդվում կարևոր է հասկանալ, որ ամեն մեդիա իր լսարանն ունի, հա, այսինքն, չգիտեմ, թերթ այսօր, թերթ կարդացողները, ինչքան հիշում եմ, ձեռք էիք բարձրացնում այնքան անգամ, թերթերի լսարանը դուք չեք, հա, որտեղ ձեզ ոչ մեկը թերթ չի կարդում, թերթ կարդում են շատ սպეციფიկ մարդիկ, հա, օրինակ պետական բոլոր հաստատությունները թերթ են բաժանորդագրվում, եւ շատ հաճախ թերթերի անմիջական լսարանը չինովնիկներն են,
հա, եւ նաեւ ինչ որ խոշոր բիզնեսմեններ, ովքեր որ ինչի են թերթը կարդում, որտեղ ուզում են իմանալ, թե չինովնիկների սեղանին այսօր ինչ է լինելու, հա, ինչ ինֆորմացիա։ Կամ հայտնի, հա, ասենք օրինակ հայտնի է, որ ռադիոյի հանրային ռադիոյի օրինակ հավատարիմ լսարանի մեջ են մտնում գյուղական վայրերի տարեց մարդիկ։ Իսկ երիտասարդությունը կարող է հանրայինի լուրերը այդքան չնայած ես օրինակ շատ սիրում եմ եւ ես հանրայինի հանրային ռադիոյի լուրերի լսարան եմ, բայց այդ լսարանը շատ սպეციფიկ է։ Չգիտեմ, նայev մեքենա վարողներն են, հա, ռադիոյի լսարան ավելի շատ ու ամեն լրատվամիջոց շատ լավ գիտի, թե պատկերացնում է, թե ով է իր լսարանը ու փորձում է իր լսարանի համապատասխան աշխատել, հա։ Նայev այս կարևոր բարերը, որոնց մի թեթև երևի կանդրադառնանք, աղբյուր, այսինքն միշտ ինֆորմացիան պիտի ինչ-որ աղբյուր ունենա, այսինքն լրագրողը ինքը լրագրողի կարծիքը մեծաշուվ ոչ մեկին կարևոր չէ։ Լրագրողի դերը այն է, որ գնա գտնի աղբյուր, այդ աղբյուրից ստանա ինֆորմացիա, համոզի, որ այդ ինֆորմացիան օբյեկտիվ փաստ է, այսինքն ստուգի, արդյոք այդ ինֆորմացիան համապատասխանում է իրականությանը եւ դա հրապարակի։ Բայց երբ օրինակ լրագրողը, այսինքն այսօր ձուն եկավ, դա փաստ է, հա՞, Երևանում այսօր ձուն եկավ, այն որ Երևանում այսօր անտանելի զզվելի ձուն եկավ, այ դա արդեն կարծիք է, հա, որտեվ մեկի համար կարող է անտանելի զզվելի, մյուսի համար չէ, այս օբյեկտիվ չէ։ Եվ մենք խոսելու ենք նաև լուրերից ու վերնագրերից, հա, այստեղ ես խնդրել եմ ձեզ արդեն մի փոքր ինձ հետ շփվել, չեք տեսել, չէ՞, սլայդը, օրինակ դելֆինները լողում են ջրում, ով կասի սա լուր է, ինֆորմացիա է, թե ինչ, թե չէ։ Դեն լուր չի սա։ Ճիշտ եք ասում, իսկ կարող եք նաև ասել ինչու լուր չի։ Որովհետև բնական է, այսինքն անկախ օբյեկտիվորեն վերցրած դելֆինները, այսպես ասած, ջրում են լողում եւ բոլորը դրա մասին գիտեն, կոպիտ ասած, էլի։ Այո, շատ լավ բացատրու, այսինքն բոլորը դրա մասին գիտեն, այս ամենը առանցքային, հա, ձևակերպումներից մեկն է։ Եկեք այս անայինք, հաջորդ շաբաթ Երևանում տորնադո է սպասվում։ Այս վերնագիրը, եթե մեջը իրականում հիմնավորված փաստեր են, լուր է, թե չէ։ Եթե հիմնավորված փաստեր են, լուր է, բայց եթե ուղղակի վերնագիր ենք որպես իրեն դիտում, ինքը ուղղակի տեղեկատվություն է։ Ահա, լրիվ համաձայն եմ։ Եկեք այս անայինք, հա, Երևանի մետրոն այսօր եւ վաղը չի աշխատելու։ Լուր է, թե չէ։ Հա։ Այո, այդ նորինակալու։ Լուրջ է։ Իսկ համաձայն եմ, իսկ այ Երևանի մետրոն այսօր եւ վաղը չի աշխատելու։ Ինչ որ ավստրալացու համար սա լուր է, թե չէ։ Չէ, այսինքն իր թիրախային խումբը իր լսարանը կոնկրետ Երևանում ապրողների կամ մետրոյի հետ գործունեությունների համար է։ Ահա, լավ, համաձայն եմ։ Եկեք եւս երկու բան ասենք։ Շունը մարդ է կծել։ Լուր է։ Չեմ կարծում։ Այո, ես էլ չեմ կարծում։ Իսկ հաջորդը մարդը շուն է գծել, սրա մասին ինչ կասեք։ Այդ երևի այդ մարդն է, որ շունն է գծել, ինքն էլ պատասխանել է։ Մարտը շուն է գծել։ Մանիպուլյացիաների դաշտից է, հարկի դա։ Հա, սա կարող է Շամշյան.com-ի նյութերից մեկի վերնագիրը լինել։ Լավ, ժորտ, նայեք, եթե իսկականից մարդը շուն է գծել, դա իսկականից լուր է, հա՞։ Լուրջ եմ ասում, ու սա դասական օրինակ է, իրականում սա կատակ էր, այս վերջի երկուսը, մենք լրագրողները, այս լրագրության մեջ ինք իրանք հայտնի դեպքեր են, անգլիական հայտնի ասացված կա լրագրողական, ասում է, երբ շունը մարդ է կծել, դա լուր չի, բայց երբ մարդը շուն է կծել, այ դա լուր է։ Ինչի, որովհետև լուրերը ակնկալվում է, որ լուրերը պիտի լինեն արդիական, հա, լուրերը պիտի լինեն ձեզ հետ կապված, դա է, որ իսկապես դարձում է լուրը լուր։ Այստեղ մենք հա, օրինակ, հա, նաև շատ կարևոր է, օրինակ լուր մարդիկ սիրում են, երբ որ ինչ-որ էմոցիա կա, ինչ-որ բախում, հակասություն կա, դա նույնպես կարող է դառնալ շատ լավ լուր։ Հա, որտեղ մարդիկ նաև, բայց լուրերի մեջ էլ կա տարբերակումներ կան, հա, կա այսպես կոչված infotainment, հա, infotainment, կա entertainment, այսինքն զվարճանք, եւ entertainment, եւ infotainment,
ինֆորմացիոն զվարճանք, այսինքն կա նույնիսկ մի ամբողջ այդպիսի ժանր, երբ լուրը դարձնում են զվարճանքի նման մի բան, զվարճանք մի քիչ չակերտավոր, հա, այսինքն սենսացիաներով, ինչ որ հավելյալ ուշագրավ բաներով սարքում են լուրը այնպիսին, որ ինքը սկսում է գրավել, այսինքն նույն այս օրինակները, հա, ասենք Kanye West-ը առաջադրվում է ԱՄՆ նախագահի պաշտոնում, մեծ հաշվով սա մեր, ասենք, մեզ ինչ, հա, բայց մյուս կողմից Kanye-ն հայտի մարդ է, Kim Kardashian-ի ամուսինն էր, բաժանվում են ոնց որ էս Kanye-ը, եւ հենց դրանով ինքը այս որ թվում է ինչ որ անիմաստ բան, բայց էմոցիա կա մեջը, հա, մենք բոլորս հետաքրքրվում ենք ու ինքը կարող է դառնալ եւ լուր, ինչու ոչ։ Կը ժամանակից, քանի որ մեր ժամանակը սուղ է, նաև ուզում եմ շատ արագ իմանալ այս կառուցվածքի մասին, հա։ Ընդհանրապես լուրերի մասին երբ խոսում ենք, ասում ենք, որ լուրերը, դասական լուրը կառուցվում է այսպիսի բուրգի տեսքով, ու դա կարևոր է հասկանալ, երբ դուք լուր եք կարդում, կարող եք ինքները ձեզ համար նույնիսկ վերելուծել, արդյոք սա լուր է, արդյոք լուրի մեջ ինչ տրուկներ են, այսպես ասած, օգտագործվել ձեզ գրավելու համար, հա, որտեղ ոնց են կառուցում լրագրողները։ Վերևի մասում այս առաջի, հա, բուրգի առաջի աստիճանում, չգիտեմ, սլաքը տեսնում եք թե չէ, երբ որ գրված է who, what, where, why, how, կա լրագրության մեջ ասում են 5W-ները, ու դա այն հարցերն են, որոնց որ ցանկացած լուր պետքա իր առաջի մասում պատասխանի, հա, ով, ինչ, երբ, որտեղ, ինչու, հա, այս 5W-ները շատ առանցքային են, ու ցանկացած ինֆորմացիա ենթադրում է, որ պիտի պատասխանի այդպիսի մի քանի հարցի, եւ դրա շարունակությունը կա նաև how, ինչպես, հա, այդ արդեն շարունակությունն է, հետո ընդունվում է, որ երբ որ ասում եք ամենակարևոր նախադասությունը լուրում գրված այդ, հա, 5 հարցերի պատասխանը, ով ինչ արեց եւ այլն, հետո արդեն հավելյալ կարևոր ինֆորմացիա է սնուցվում, դրանից հետո արդեն տրվում է, որ այնպիսի ինֆորմացիան, որ պարզապես մարդը, եթե թեմայի ծանոթ չի, կարող է կարդալ, իմանալ։ Օրինակ, այսպիսի մի օրինակ, հա, որ հայաստանյաների լրատվամիջոցներից է, այսօր կառավարությունն արտահերտ նիստի ընթացքում որոշեց եւս 1 ամսով երկարաձգել Հայաստանում, չգիտեմ, հայտարարված արտակարգ դրությունը դիմակայելու կորոնավիրուսի համաճարակ, հա։ Եկեք նայենք, այդ հարցերի պատասխանները կան դե չկան։ Տեսեք, առաջինը, ով, կառավարությունը, հա, who, հետո when, երբ, այսօր, հա, որտեղ, արտահերտ նիստի ընթացքում, հա, որտեղը, ինչ, որոշեց երկարաձգել, հա, եւ մենք ունենք նաեւ ինչու եւ ինչպես է արդեն շարունակությունը կելնի, այսինքն այս հիմնական հարցերի պատասխան տրվեց, հետո սրատակ արդեն կարող է լինել հավելյալ տվյալներ, այսինքն սրատակը դասական, հա, օրինակով կլինի, որ սա նշանակում է, որ պիտի շարունակեք, չգիտեմ, դիմակ կրել, սա նշանակում է, որ դպրոցները դեռևս չեն երկարաձգելու, եւ դրա արդեն այն ամենատակը, իմ ասած, բուրգի ամնան ներքևի ընդհանուր general background information, այդ արդեն կարող է լինել այն ինֆորմացիան, որ Հայաստանում մինչ օրս գրանցվել է, չգիտեմ, իրականացվել է 600 000 տեստավորում, զոհվել է արդեն 3000-ից ավելի մարդ կորոնավիրուսի հետևանքով եւ այն եւ այն, հա, այսինքն տեսնում եք լոգիկան, այդ ներքևի փոչիկը, այսպես ասած, որ կո այսքան թվեր է, այսօր տեստավորվել է, եսիմ 4000 հոգի հայտնաբերվել է, այդ դա որ չկարթակել, ձեր կյանքում բան չի փոխվի, հա, ամենակարևոր առաջին մասը կարտացիկ իմացակ, որ երկարաձգվել է, այդ շատ կարևոր է, հավելյալ մանրամասներ են տեսակ եւ այն վերջի բեքգրաունդ կոչվածը հիմա կարտակ ժամանակ չունեցակ չէ։ Նայք, նաեւ լրատվամիջոցներում շատ հաճախ տեսնում ենք մեդիա մանիպուլյացիա հասկացությունը, օրինակ տեսեք, այսպիսի ինչ որ սոցհարցումներ են շատ հաճախ հայտնվում, չգիտեմ, ես այդ դեպքերից մեկն է, կարծեմ մի րոպե հիշեմ, թե որն եմ դրել, չգիտեմ, լսվում է թե չէ, հա,
Այսինքն ասում է, որ ԱՄՆ-ում հարցում է իրականացվել եւ ամեն երրորդ հարցում անցկացրած մարդը ասել է, որ չեն պատրաստվելու, հրաժարվելու են պատրաստանյութից։ Ինչ-որ ինֆորմացիա է, հա, տրվում այս պրեզենտացիան, ես իրականում երևի ձեզ կտրամադրեմ, կարող եք այն ժամանակ նայել։ Հղում է անում, հա, հաղորդավարը ասում է, որ այ Ամերիկայում յուրաքանչյուր երրորդ ամերիկացին ասել է, որ հրաժարվելու է պատվաստումից եւ այն, այսպես ինչ-որ ինֆորմացիա է պատտվում, բայց մենք այդպես էլ չենք իմանում, ով է իրականացրել այդ հարցումը, ում մեջ է դա անցկացվել, հա, ասենք, որտեղ է դա անցկացվել, ինչ պայմաններում, ու դա դասական մանիպուլյացիայի մասն է, այսինքն իրականում սուտ բան չի ասվում, բայց կարող է այդ հարցումը չգիտեմ, անցկացվել է MPC միջավայրում, ասենք, չգիտեմ, հատուկ կորոնավիրուսին դեմ մարդկանց շրջակայքում այսպիսի ինֆորմացիա շրջանցվել է։ Կամ տեսեք, այսպիսի մանիպուլյացիայի օրինակ, երբ որ տարածվում է այսպիսի նկարներ, ես հիմա ակտուալ թեմա է դրա համար եմ սապերում, որտեղ հիմա զգում ենք, որ սրա նշույլները սկսում են պատտվել, տարածվում է լուսանկար, որ իբր հա կորոնավիրուսի պատվաստանյութի հետևանքով այսպիսի վատ բաներ են լինում երեխաների մեջ, իսկ իրականում եթե ուսումնասիրում եք այս լուրը, տեսեք, ես Հրանտ Ավետիսյան գրել է, հա, սա ձեզ օրինակ, ձերս մնացեք, թույլ չտաք, որ ձեզ եւ ձեր երեխային պատվաստեն եւ այլն, իսկ իրականում որ այս լուսանկար ուսումնասիրվում է, պարզվում է, որ դա 2018-ի լուսանկար է, որ երբ ոչ կորոնավիրուս կար, ոչ էլ կորոնավիրուսի պատվաստանյութ։ Նույնպիսի օրինակ մեդիա մանիպուլյացիայի օրինակ, հա, էլի կեղծ լուրի, երբ որ, չգիտեմ, տարածվում էր ինֆորմացիա, որ Նիկոլ Փաշինյանը Ջորջ Սորոսի հետ է հանդիպել, հայտնի բարերար, հա, եւ այս լուսանկարն էր տարածվել, դեռ մի հատ էլ սենյակում, որ նայեք Լևոն Տեր Պետրոսյանի նկարն էլ պատից կախ իբր Դավոսում, հա, տարածվում էր, որ Դավոսում է հանդիպել, ու դա շատ ծիծաղելի էր, որ Դավոսում ինչ որ հյուրանոցում Նիկոլ Փաշինյանն ու Ջորջ Սորոսը հանդիպել են, դեռ մի բան էլ հյուրանոցում Փաշինյանի պատին Տեր Պետրոսյանի լուսանկարը պիտի կախված լիներ, շատ ծիծաղելու է, իսկ իրականում երբ ուսումնասիրում եք, պարզվում է, որ դա իրականում Ջորջ Սորոսը սի նկարն են վերցրել Մակեդոնիայի վարչապետի հետ հանդիպումից, փոխել են, հա, կոստյումի վրա այս մարդու գլխի տեղը դրել են Փաշինյանի գլուխը եւ տարածում են իբր ապացույց, որ այսպիսի բան էր, հա, որ իբր Փաշինյանը Սորոսի հետ է հանդիպել, ու էլի այդպիսի օրինակներ կան, լավ, այդ որ ձեր մոտ արդեն երևաց, տեսեք, այս լուսանկարներ տարածվել, որ իբր ակտիվիստ Դավիթ Պետրոսյանը Ադրբեջանի տրոշի ներքո է նկարվել Բրուսելում, իսկ իրականում, հա, այս տարածեր տեսեք, թե ձեր երկրի դրոշի հետ է, հա, տեսեք, այսպիսի ինչ-որ ստատուսներ էին գրում, լրատվամիջոցներում էին արտատպում, իսկ իրականում պարզում է, որ այնտեղ արևելյան գործընկերության երկրների դրոշներն են եղել, առաջին Հայաստանի դրոշները տայբենական կարգի, Արմենիա, Ադրբեջան, չգիտեմ, Մոլդովա, Ջորջիա, այս ինչ-որ հերթականություն, հա, մարդը նկարվել է, հետո այնպես են կտրել, քրոպ արել, որ թվում է, որ Ադրբեջանի դրոշի ֆոնին է նկարանվել։ Սրանք այս պարզ օրինակներն են, շատ ուրախ կլեմ, եթե դուք էլ ինչ-որ այդպիսի օրինակներ հիշեք ու դրանց մասին պատմեք, չգիտեմ, եթե թարմ այդպիսի օրինակ աչքերիդ ընկել է, ասեք այդ մասին, իսկ ինձ ուղարկեք, հաճույքով կուսումնասիրեմ, որտեղ ինձ համար դրանք ինչ-որ առումով մասնագիտական հետաքրքրություն են ներկացնում, եւ ես հիմա ուզում եմ մի քանի ձեզ գործիքներ ցույց տալ, որոնք փաստերի ստուգման համար կարող են օգտակար լինել։ Մի հատ ինձ ասեք, հո չեք հոգներ, որ կարողանում եք լսեք, այսպես վախեցած տեմպով եմ էլի դաս բանանում խոսում։ Է, նորմալ է տեմպը։ Դուք արխային հորանջեք, մեկա ես չեմ տեսնում, չէ՞ս չեմ վիրավորվի, պրոբլեմ չունեք էլի։ Okay. Տեսեք, իհարկե առաջի բանը, որ պիտի երևի ասեմ, այն է, որ փաստերի ստուգման հետ կապված ամենակարևոր բանը դա, ոնց ասեմ, որ ճիշտ հասկանա, կտածակն է, հա, այսպես ասեմ, այսինքն մի բան, որ տեսնում եք, չափիստուր զարմանալի, չափիստուր տարինակ, չափիստուր էմոցիոնալ, միշտ մի հատ կասկածեք, ասեք, ոնց էլ ուժելի սենց բան կարելի լինել, էլի, այսինքն դա իրականում այն առանցքային, հա, բաներից մեկն է, որի մասին պետք է մտածել։ Իրականում
ստեղ երկու տերմին էլ կա որոնց մասին, հա, պիտի իմանանք, հա, կա տեղեկությունների ստուգում եւ փաստերի ստուգում։ Մի քիչ տարբերություն կա, որի մասին կուզենայի որ իմանայիք։ Տեսեք, տեղեկությունների ստուգումը մեծ հաշվով, հա, խոսում ենք, չէ, ինֆորմացիա, ինչն է ինֆորմացիան եւ ինչն է փաստը։ Տեղեկությունը դա այն է, երբ որ ինչ-որ բան եք իմանում, հա, լրագրողն է ամեն օր դրանց բանում, լսում են, որ ինչ-որ միտեր, չգիտեմ, Գորիսում ինչ-որ կամ հրապարակում ինչ-որ մարդիկ բողոքի ցույց են անում։ Դա տեղեկություն է, հա։ Լրագրողը պիտի գնա, ճշտի, ով են, ինչ խոսու են, ինչ են անում, նկարի, փաստեր ունենա, խոսածնի, հա, որ դա դարձնի ինֆորմա, դարձնի փաստ։ Եթե իսկ այ փաստերի ստուգում ասելիս արդեն խոսում ենք այն դեպքի մասին, որ ինչ-որ հրապարակված, հա, արդեն տվյալներ են տարածվում են որպես փաստ, որպես լրագրողի աշխատանքի աղբյուր։ Ու երբ խոսում ենք fact checking-ի մասին, դա հենց այդ է։ Այսինքն, եթե ինչ-որ բամբասանք է պատտվում ու դա fact check անել պետք չի, դա դեռ ինքը պաշտոնապես հրապարակված փաստ չի, իսկ այդ արդեն հրապարակված ինչ-որ լրատվամ միջոցում կամ ինչ-որ պաշտոնյա իր մոտ հրապարակել, հա, ասենք այն օր երկրաճարժ եղավ Էրեբունի համայնու Բարաշեն համայնքի մոտերքը, իսկ Նիկոլ Փաշինյանը իր մոտ գրեց, որ փարակյարում է եղել երկրաշարժ, ակնհայտ է, որ այստեղ գործ ունենք, հա, ինքը որպես փաստ է դա գրել ու դա արդեն ենթակա է fact checking-ի։ Բայց եթե դեռ այտենց բոլորը խոսային, հա, տեղի անտեղի դա դեռ չէր։ Այսինքն ինչ տեղեկություններ արժի, հա, fact check անենք։ Տեսեք, եթե պաշտոնական հայտարարություն, հա, պետական պաշտոնյա ելույթներ, հաղորդագրություններ, դրանք հա ենթակա են fact checking-ի, դրանք արժի փաստերի ստուգում անել։ Կամ լրատվամիջոցներում հրապարակված ինչ-որ նյութեր, անուններ, տվյալներ, լուսանկարներ, տեսանյութեր, գրաֆիկներ, սոցհարցումներ, այ դրանք fact checking-ի ենթակա են, հա։ Այսպիսի օրինակ կա, որ դրել եմ, կարող եք եթե համակարգչով եք ձեռներդել հեռախոսքը, կարող եք այս QR կոդը սկան անել, նայել, սա հետաքննություն է, ուրեմն ռուսաստանյան RT լրատվամիջոցը մի հատ այդպիսի հետաքննություն էր հրապարակել, որ իբր Հայաստանում Camp 2008 տանով սեմինար է անցկացվել, որի ժամանակ իբր հայ 2008-ի հայ հեղափոխական գործիչները սովորացրել են ռուսներին, թե իրենք ոնց հեղափոխություն անեն իրենց երկրում, հա, եւ եթե ժամանակ մի փոքր ծախսեք ու ուսումնասիրեք, հա, որոնում կատարեք այդ Camp 2018-ի մասին, կտեսնեք, որ իրականում այդպիսի բան չկա, դրա օրակարգը հրապարակված է, ինքը ընդհանրապես եղել է երիտասարդական հավաք, երիտասարդներին սոցհանցային գործիքներ օգտագործելու մասին եւ այն եւ այն, այսինքն դա հենց այդ դեպքերից է, երբ որ լրատվամիջոցի շոր բան է հրապարակում, բայց կարելի է ցանկացած մարդ, ասում եմ, որ մի քիչ քթացակ ունենա, մի հատ երկու հատ Google search անի, կարող է հեշտությամբ ստուգի, համոզի, որ դա այդքան էլ ճիշտ չի։ Եվ տեսեք, այդ նույն թեմայով, հա, ասենք մեր մոտ հրապարակ թերն է գրել, փորձենք ծածել նայել ինչ է գրել, հա, նույն այդ միջոցառման մասին, եւ նաեւ գնայենք, հա, տեսեք, հեղափոխության սեմինարի մասին, հա, այսպեսի նյութ, Մարգարիտա Սիմոնյանը մեջը խոսում է, որ հատուկ ԱՄՆ ֆինանսավորում է հեղափոխություն Ռուսաստանում ու տանում է Հայաստանի միջոցով, իմիջայլոց այսպես նյութերի պատճառով էր ինչ-որ առումով, որ այս պատերազմի ընթացքում որ տեղի ունեցավ անցած սեպտեմբեր-նոյեմբեր ամիսներին, հենց այսպիսի լուրերի պատճառով էր, որ երևի նկատած կլինեիք ռուսաստանյան հասարակության բավական վատ այսպիսի թշնամական վերաբերմունքը Հայաստանի իշխանությունների հասցեին հենց այսպիսի դեզինֆորմացիոն պատճառով, իսկ հիմա համատության համար սա FIPM-ն է հայաստանյան, հա, SUTM կայքը ուսումնասիրել է, թե ինչպես են ռուսաստանյան, հա, այդ լրատվամիջոցները շահարկում այսպիսի թեմաները, որ իբր Փաշինյանը Սորոսին է հանդիպել, կամ որ, չգիտեմ, այսպիսի տեղին կունավոր հեղափոխություն են շահագործում, եւ ապացուցում է այս հոդվածը, մի րոպե հայերեն սարքենք, բավական հանգամանալից ցույց է տալիս, թե դա ինչպես է եղել, այսինքն հենց դասական փաստերի ստուգման օրինակ է, հա, տեսեք, ծրագրին մասնակցել է 150 անց, որոնց 2/3-ը Ռուսաստանից, Ղրղստանից, Ուկրաինայից, Բելարուսից, Մոլդովայից, այսինքն տարբեր երկրներից միջազգային այսպիսի սեմինար եղել,
ընդ որում ես տեսնում եք, օրակարգը որ նայում եք, այդ ծրագրի ընթացքում միայն մի անգամ է հեղափոխության մասին խոսվել։ Հա, այսպեսի, այսինքն այնպես չի, որ դա այն ինչ որ ներկասում, որ դա հեղափոխականի դպրոց Հայաստանում անցկացվել, Ռուսաստանի դեմ իրականությանը ոնց որ չէր համապատասխանում։ Ну, այդպեսի օրինակ տասական էլի օրինակ կա, այս Bellingcat-ի հետաքննությունը, Bellingcat-ը դա անգլիական այդպեսի մասնագիտացած կազմակերպություն է, որը փաստեր է ուսումնասիրում։ Bellingcat-ի որոշ մասնագետներ օրինակ նաև հետևում էին Ղարաբաղյան զարգացումներին, պատերազմին, ես իրենց հետևում էի Twitter-ում ու դրա շնորհիվ ինչ որ տեղեր դեպքում երևի տեսնում էի, որ իրական պատկերը քարտեզով ոնց է, այսինքն այն ինչ որ մերոնք ռոպագանդային անում, որ ոնց դա չէր, ինչպես դա չէր համապատասխանում իրականությանը, եւ տեսեք, այդ Bellingcat-ի հետազոտությունն է մալազիական ավիաուղիների այդ ինքնաթիռի վթարի մասին, որը երևի չբացեմ նալիս քարտեզներով որտեղից է կրակոցը լինել եղել, ինչպիսի հարդիրքեր է, ով է կրակել այս ամբողջ հետաքննության պատկերը կա, մանրամասն փաստերով հիմնավորված, դրա մասին որտեղ ինչ է գրվել, հա, այսպիսի արբանյակային լուսանկարներ, ռուսաստանյան կողմի հրապարակած եւ այլն, որոնք բավական լավ հիմք են տալիս ապացուցելու, ենթադրելու, որ իրականում այո տեղի ունեցել, հա, տեղորոշելով, հա, Դոնեցկում ռուսաստանյան աջակցությունը վայելող ուժերը Պուկով կրակել են այդ խաղախա ինքնաթիռին։ Մենք երևի չենք քննարկի, հա, որովհետև երևի ակնհայտել է։ Ես դες համար այստեղ մի հատ ցուցակ եմ ներկայացրել, թե փաստերի ստուգման միջազգային եւ հայաստանյան ինչ կայքեր կան, որոնց մասին արժի իմանալ։ Օրինակ մի քիչ առաջ հիշում եք, այդ Polity Fact-ից ես ցույց տվեցի, ոնց էին իրենք այդ ամբողջ աշխարհում շրջանառվող այդ թեման, հա, ֆակտ չեք արել, ստուգել, թե դիմակ կրել արդյոք շնչառության համար վնաս է, մի բան էլ վտանգում է եւ այլն, հա, այդ կայքն էր։ Այսպիսի տարբեր պլատֆորմներ կան, օրինակ սրանցից կա DFR Lab-ը, STFR Lab-ը ինչու եմ ցույց տալիս, որտեղ այնտեղ մեր հայազգի Զայնե Խարազյանն է աշխատում եւ DFR Lab-ը օրինակ հայաստանյան թեմաներով մի քանի հետաշկիր հետազոտություն ունի։ BBC-ում էլ աշխատում է, հա, Գրիգոր Աթանեսյանը, ինքն է, որ հայաստանյան թեմայով 1-2 անգամ այդպիսի հետաքրքիր փաստերի ստուգման հրապարակումներով հանդես է եկել։ Հայաստանյան լրատվամիջոցներից հասկանալի, որ սա սուբյեկտիվ է, բայց ես ինքս առաջին տեղում ինձ համար համարում եմ մեդիայի մի այս ստուգված է ենթաբաժինը, դա եթե բացեք այստեղ media.am, հա, դա մեդիա նախաձեռնությունների կենտրոնի կայքն է եւ իր ստուգված է բաժինը, միշտ տենց օրվա թեմաներով հետաքրքիր փաստերի ստուգման թեմաներ է իրականացնում, ինչ էր ասում իմ քայլ օրինակ, հա, արտահերտ ընտրությունների մասին նախքան փետրվարի 7-ը եւ հիմա ինչ, так, չգիտեմ, այս կապույտ կետի դեպքը, հիշում եք այն երեխան, որ հայտնաբերվեց Կիևյան կամրջի տակ կախված մարմինը, այդ կապված ինչ որ ուսումնասիրություն, եւ նաեւ այսպիսի սերվեյներ են լինում հունվարի 15-ից 31-ը կերծված, հա, հերկված լուրերի մասին։ Իրականում արժի բարբերաբար բացել, նայել ինչ որ իմանալ, հա, ինչ կերծ լուրեր են, կերծ թեզեր են շրջանառվում եւ այն։ Նաեւ կա փաստերի ստուգման հարտակը, FIPM-ը մի քիչ առաջ են սրանից էի ցես ցույց տալիս այդ Camp 2018-ի մասին նյութը, եւ կա տեղեկատվության ստուգման կենտրոն, InfoCheck-ը, սա պետական, հա, մի մարմին է, իրականում կա Orbel-ի հետազոտական կենտրոն, սա իրենց web կայքն է, այստեղ լինում են հետաքրքիր բաներ, արժի տեղեկացված լինել, բայց միշտ հասկանալու, որ սա պետական կառույց է եւ ինչ որ առումով կարող է ռոպագանդայի տարեր ունենալ։ Ամեն դեպքում ինքը շատ արագ թարմացվում է, երբեմն շատ հետաքրքիր հետազոտություններ այստեղ լինում են, մանավանդ եթե դա անմիջական այնպես քաղաքական նշանակություն չունի։ Այս քանի մասին ինչ որ հարց կա, թե չէ, Ժորժ ջան։ Եթե չէ, անցնենք պատկերների ստուգմանը։ Մենք կատաստրոֆիկ ժամանակից վատ ենք,
պատկերների ստուգման մասով ես վարժություններ էի պլանավորել սովորաբար, բայց դա այդքան էլ հարց չի, բայց այդքան էլ չենք հասնելու հաստատ։ Տեսեք, արժի իմանալ, որ տարբեր Արթուր, այո, մենք ժամկես ունենք ներկայացման համար, կարող ենք մի փոքր քիչ անել եւ հարց ու պատասխանին տալ հավելյալ ժամանակահատված, ինչպես հարմար կգտնեք դուք։ Այդպես էլ անենք, հա, ես ուզում եմ հիմա պատկերների ստուգման ու վիդեոյի 2-1-2 բան ցույց տալ ու եւի թույլ տամ հարցեր էլ տակ, որովհետեւ այսպես վարգով անցնում ենք, մի քիչ ծանր կլինի։ Իրականում սա մի քանի օրվա դասընթացներ են, բայց ընդհանուր, տեսեք, պատկերների ստուգման հետ կապված, հա, շատ հաճախ լուրը կարող է եւ նորմալ լինել, բայց դրան մատնել այն պատկերը, որը դրա հետ կծված է, հա։ Իսկ պատկերները հեշտ է ստուգել, նայեք, օրինակ տարբեր հարթակներում առաջին իհարկե Google-ը արժի իմանալ, եթե մտնում եք ոչ թե սովորական google.com, այլ images.google.com, այսպիսի, հա, տեղում եք մտնում, այստեղ շատ հեշտությամբ կարելի է որոնել ինչ-որ պատկեր եւ տեսնել այդ պատկերը վերջինա երբ է հրապարակվել եւ որտեղ։ Եվ որպես նույն տիպի ծառայություն տալիս է Bing.com-ը, դա Microsoft-ինն է, կա Yandex-ը եւ կա այս TinyEye.com-ը, եւ ոնց դա օգտագործել։ Տեսեք, օրինակի համար շատ հեշտությամբ այս լուսանկար է, հա, ցույց ենք տալիս, դինոզավր է հայտնվել, լուր է, հա, որ, չգիտեմ, Տեքսաս նահանգում դինոզավր է հայտնվել, կարելի է բացել այդ լուսանկարը եւ նայեք, այս լուսանկարը նույնիսկ ոչ թե գնալ images.google.com, այլ այստեղից կարելի է նույնիսկ, լավ, եկեք դա գնանք Google-ով ճիշտ ձևով նայենք, նայեք images, դիցուք, հա, այդպիսի լուսանկար եք տեսել, կարելի է այդ լուսանկարի հղումը գցել այստեղ Google-ի մեջ եւ որոնեք եւ տեսեք։ Արդյոք ջան, ներողություն եմ խնդրում, ուզում եի ասել, որ ձեր էկրանը չի շարժվում միայն սլայդի վրա, մենք սլայդն ենք տեսնում։ Ահա, օքեյ, շատ վատ է, այ։ Դե տեսեք։ Այ, այս նկարն ենք ուզում հիմա ֆակտ չեք անենք։ Եկեք ասես մի վարքան ուրիշ ձևի անեմ շեյրինգը, որ սքրին։ Այս հիմա ամբողջ էկրանը երևում է, հա, հիմա։ Դինոզավր տեսնում եք կադրում։ Հա, հիմա երևում է արդեն։ Ահա, տեսեք, այս դինոզավրը, ասենք լուր եք կարդում, որ ինչ-որ դինոզավր ընկել է, չգիտեմ, դուրս է եկել փողոցներ, Երևանի փողոցներով դինոզավր է գնում, հա, այսպիսի նկար եք, լուր եք տեսնում։ Ինչ կարելի անել։ Images.google.com մտնել, ներբեռնել այդ նկարը, հա, ասենք կարող եք կամ նկարի հասցեն կարող եք գցել սրա մեջ մի անգամից, հա, այստեղից կոպի արեցինք, տեսեք, այսպիսի ձև կա, աչով կլիկ եք անում նկարի եւ copy image link։ Շատ հաճախ սա աշխատում է, երբեմն այդպես այդքան էլ լավ չի ստացվում, բայց փորձենք, եթե տեսնենք այստեղ։ Տեսեք, նկարի հասցեով բերեցինք եւ Google-ին ասում ենք, որոնի իր սրան նման նկարներ։ Եվ Google-ը իհարկե սկսում է փնտրել եւ մենք տեսնում ենք, սկսում ենք տեսնել հոդվածներ, որտեղ այդ նկարը կա։ Ահա, եւ տեսեք, այսպիսի հոդվածներ են կարտում, Houston Shark, հա, տեսեք, ու սկսում է հոդվածներին մասին, որ սա նախ երբ էր հրապարակվել, 2017-ին, ու տեսեք, ոչ թե դինոզավր, այլ բան, ակուլա, շնաձուկ, դեռ մի բան էլ այս հոդվածում պատմում, որ իրականում այդ շնաձուկ էլ չի եղել, իրականում այսպիսի նկարը վերցվել է, մեջը մոնտաժվել է շնաձուկ եւ դա այսպիսի լայն տարածում է ստացել։ Որպես գաղտնիք ասեմ, ես էլ տեսեք, այ դրա տարբեր օրինակներ են, շնաձկով, դինոզավրով եւ այլն։ Այ, այսինք շատ հեշտ ձև փաստերի ստուգում իրականացնելու Google-ի որոնման միջոցով։ Նաեւ տեսեք, կան հատուկ գործիքներ, օրինակ այս photoforensics.com-ը, այստեղ հնարավորություն կա, երբ դուք ներբեռնում եք ինչ-որ լուսանկար, նայել այդ լուսանկարը ինչպիսին է, սա օրիգինալ լուսանկարն եք ներբեռնում, նաև ցույց է տալիս դրա ֆոնայինը, եւ եթե լուսանկարը մոնտաժված է, ինչպես օրինակ տեսեք այս արյուծով դեպքը, երբ photoforensics.com-ում ներբեռնում եք, շատ հաճախ տեսնում եք այդ մոնտաժվածի հետքերը, ինքը կարողանում է շատ լավ դետեկտ անել։ Օրինակ ապա հերթ հավեսի համար, եթե ուզենայիք, կարելի է օրինակ այս լուսանկարը Փաշինյանը շրջապատված, հա, չգիտեմ, աշխարհի առաջնորդներով, կարելի է photoforensics.com-ում գցել եւ նայել, ես հիմա կփորձեմ դա ձեր համար անել։ Տեսեք, այս լուսանկարը, այսպես ասած, save արեցինք
Եվ photoforensics.com-ում փորձում ենք դա բացել desktop-ից։ Ես նոր, ահա։ Եվ նայենք ինչ պատկեր կստանանք։ Так. Upload։ Ահա։ Եվ տեսնում ենք, այս օրիգինալ լուսանկարը ներբեռնեցինք եւ տակը ցույց է տալիս։ Մի անգամից հա տեսնում եք մոնտաժի հետքերը։ Այս է այսպիսի գործիք է photoforensics.com, որով կարելի է այսպիսի պարզունակ մոնտաժները հեշտությամբ հայտնաբերել։ Նայեք, բացի այդ, թվային լուսանկարները EXIF կոչված տվյալներ են պարունակում, որոնք էլի նկարների մասին շատ բան կարող են ասել, օրինակ այս երկու հարթակներն էլ այդպիսի հնարավորություն տալիս են։ Օրինակ էս metapix.com-ը բացեմ, տեսնում եք, չէ՞, բրաուզերը, ես արդեն աչքս վախեցավ, հա՞։ Հա, նոր կայք։ Հա, տեսեք, հիմա փորձեմ ինչ-որ լուսանկար սրա մեջ բացել ու նայել, թե ինքը ոնց է այստեղ ցույց տալիս։ Օրինակ, ես դե միտեղ հարմար այդպիսի բան ունեմ։ Օրինակ, այս լուսանկարն է Երևանի մետրոյի։ Եվ նա ներբեռնելուց հետո Metapix-ում ինքը սկսում է նայել ոչ թե լուսանկարին, այլ լուսանկարի մեջ պարունակող տվյալներին ու տեսեք, վերում է նախ location, տեղը, թե որտեղ է այդ լուսանկարն արվել, հա, տեսնում եք, այստեղ կոորդինատները բերում է եւ ցույց է տալիս լուսանկարն արվել է Երևանում։ Այս մեկ։ Հաջորդը, եթե նայեք, այստեղ EXIF, հա, ենթաբաժինը, տեսեք, ցույց է տալիս, որ լուսանկարը Windows Photo Editor ծրագրով, Windows Photo խմբագիր ծրագրով ինչ-որ մի փոքր մշակվել է։ Հետո տեսնում ենք, ինչով է տան լուսանկարը անվել, տեսեք, գրված է Make Apple եւ Model iPhone XR։ Իրականում այս լուսանկարը ես ինքս եմ նկարել իմ ֆոտոապարա, իմ iPhone հեռախոսով եւ այս տվյալները բոլոր իր մեջ պարունակում են։ Ու նաեւ ցույց է տալիս, տես երբ է այս լուսանկարը ինչ-որ փոփոխություն կրել, ինչ պայմաններում է մշակվել, հա՞, time date, կոնկրետ որ օրն է լուսանկարը արվել, հա, երբ է ինքը այլ խմբագրությունների ենթարկվել, կոորդինատային տվյալներ եւ այլն եւ այլն։ Այսինքն իրականում այս օրերին այս EXIF տվյալները բավական հաճախ էին պետք գալիս, իշքան տխուր է, հա, ինձ ինչ-որ մարդիկ դիմում էին, իրենց զինվորներից ստացած լուսանկարներ էին տալիս, խնդրում էին պարզել տա որտեղ է իրական նկարանվել, ինչ-որ դեպքերում այդ լուսանկարների EXIF տվյալներից փորձում էին գտնել, ասենք, ճիղամ, Ջեբրայիլը, ինչ է եւ այլն, այսպիսի ինչ-որ պատմություններ կան, հա, որ կարող եք անել։ Լուսանկարների մասին իրականում այսքանը, մնացածը անկեղծ ասած, որ ասում ա քտածակի ու ֆայմի հարց է, հա, օրինակ այսպիսի նկար եք տեսնում, մարդը քար է բռնել, նայում եք ստվերին, քարը ստվեր չունի, իհարկե ակնհայտ է, որ սա սարքած լուսանկար է, եւ ես այստեղ հատուկ Քարդաշյանների Photoshop-ների մասին մի հատ ամբողջ հոդված կա, բավական հետաքրքիր, ոնց են իրենք իրենց մարմնի մասերը տարբեր ձևի մշակում, որ ավելի նիհար ու սիրուն Երևանն է, հավես ունենակ երևի կնայեք։ Կփորձեմ մի հատ առանձին ֆայլ սարքել, որտեղ ինչ-որ էս հիշատակածս կարևոր հղումները ձեզ համար կլինեն։ Նաև լուսանկարների հետ կապված կարելի է ուսումնասիրել եղանակային տվյալները եւ պարզել, այսինքն տեսնում եք ինչ-որ լուր, հա, որ օրինակ, չգիտեմ, էս ինչ օրը, ասենց, չգիտեմ, ինչ-որ բան է տեղի ունեցել, ինչ-որ բողոքի ցույց է տեղի ունեցել, ուզում եք իմանալ դա որ օրն է եղել, եւ կարելի է օրինակ, չգիտեմ, տեսեք, այս wolframalpha.com հարթակը ինքը շատ հետաքրքիր հարթակ է, որտեղ կարելի է եղանակային հին տվյալների բազա ուսումնասիրել, այստեղ կարելի է գրել օրինակ եղանակը Երևանում, հա, Երևան on, ասենք, ապրիլի 24 2000, չգիտեմ, 20 թիվ, եւ ասենք Wolfram Alpha-ն իր ներքին բազայից փորձում է գտնել եւ ձեզ տալիս է եղանակային տվյալներ, տեսեք, Երևան, հա, ինչ օր է եղել, ուրբաթ, ապրիլի 24 2020, ջերմաստիճանը 4-ից 11 աստիճան, ինչ եղել, մի քիչ անձրև, ուսք հետո պարզ կա, հա, այս ամբողջ տվյալները, եւ հետեւաբար տեսեք, այստեղ նաեւ խոնավություն, անձրև է եղել, հետո ժամը 2-ից հետո անձրև չի եղել, ինչու է սա կարևոր, օրինակ, չգիտեմ, լուր եք կարդում, որ 2020-ի ապրիլի 20, ապրիլի 18-ին, չգիտեմ,
ապրիլի 24-ին Սերսաքսյանն ու Նիկոլ Փաշինյան ձեռք են սեղմել, հա, ինչ որ լուսանկար եք տեսնում ու հանկարծ տեսնում եք, որ այդ լուսանկարում ձյուն է գալիս կամ չգիտեմ, ընդհակառակը պարզ եղանակ է, բայց նայում եք, որ այդ օրը անձրևային օր եղել, արդեն ինչ որ կասկածելի տվյալներ են լինում։ Այստեղ մանրամասն կարող եք այդ օրվա օրինակ եղանակային արխիվը տեսնել։ Նաև այդտեղ կա օրինակ Հայաստանի այն կարգի, այն կայքից, հա, եղանակային արխիվ, ինչև կարծեմ 2008 թվականից է սկսվում։ Ես սրա մասին նաև եկեք վիդեոյի մասին չխոսենք, որպեսզի հասցնեմ գոնե մի քիչ էլ գեոլոկացիայից ասել, որ ավելի հավես թեմա է մի քիչ։ Ինչու եմ ուզում գեոլոկացիայից խոսենք, որովհետև քարտեզների հետ կապ ունի, իսկ մենք այս վերջերս ամբողջ ազգով քարտեզի մասնագետ ենք դարձել։ Շատ կարճ ասեմ, այ գեոլոկացիան դա այն է, երբ որ ինչ որ սարքի գտնվելու վայրը կարողանում եք գտնել, սա շատ տեխնիկական չբացատրեմ, բայց մեծ հաշվով, եթե սարքը, նույնիսկ եթե սարքը չունի GPS նավիգատոր, այսինքն պարզունակ հեռախոսներ, որ GPS չունեն, բայց միևնույնն է, հա, կամ այն PN Nokia հեռախոսները, որ չկան, դրանք GPS չունեն, բայց միևնույնն է, դրանք հնարավոր է գեոլոկացնել, հա, որտեղ այդ օպերատորները իրենց ցանցի շնորհիվ կարող են ամեն հեռախոսի գտնվելու վայրը պարզել։ Իսկ նույն համակարգիչները, երբ կպնում են ինտերնետ, իրենք նույնպես որոշակի գեոլոկացիա կարող են ունենալ, չնայած օրինակ դեսքտոփ համակարգիչը GPS չունի, բայց երբ կպնում է ինտերնետի, օպերատորների մոտ կա տվյալների բազա, թե որ IP-ին մոտարապես, որ ինտերնետային հասցեն մոտարապես, որտեղ է տեղաբաշխված։ Նկատած կլինեք, որ Facebook-ը մտնում է, ձեր լոգիններն եք նայում կամ email եւ այլն, նայում եք որտեղից են մուտք արել ձեր, հա, համաձեր օկտահաշիվ, այնտեղ ցույց է տալիս հաճախ ու բավական ճշգրիտ, որ Երևանից են մտել, Գյումրից են մտել, նաև լինում է, որ սխալ է ցույց տալիս, օրինակ եթե հետաքրքրության համար բացենք օրինակին Facebook-ի տվյալները, կարող ենք տեսնել, որ չգիտեմ, երբեմն ինձ ցույց է տալիս, որ ես այս պահին Երևանից մտած եմ, բայց կարող է ցույց տալ, որ ես իբր արմավիրում եմ կամ չգիտեմ, այդպիսի մի տեղ, դա ինչի պատճառով է լինում, այն պատճառով, որ օպերատորների մոտ այդ բազան բավական, այսպես ասած, կոշտ կոպիտ է արված, այսինքն ինքը ընդհանուր ցուցակ է, բայց ամեն ինչ չի, որ միշտ, տեսեք, ասենք ինձ ցույց է տալիս, նայեք ինձ device type 5 ժամ առաջ ասում են, որ ես եղել եմ Նիզամիում, ես ասում եմ, իսկի չգիտեմ այդ Նիզամին ինչը, ամբողջ օրը տանն եմ եղել, բայց այսպիսի բան է, եւ ես տեսնում եմ, որ սա իմ սարքն է, հա, iPhone XR, բայց Նիզամի, այսպիսի հետաքրքիր բաներ են պատահում այդ գեոլոկացիա հետ կապված։ Դա լինում է, որ օրինակ, չգիտեմ, Գյումրեցի օկտատերը նայում է իր IP հասցեն ու պարզվում է, որ ինքը ոչ թե, այնտեղ ասվում է, որ ինքը ոչ թե Գյումրիում է, այլ ես շատ գիտեմ, ինչ որ մի, չգիտեմ, Արմավիրում կամ Երևանում, դա հնարավոր է դրանից պեչի զարմանալ, բայց ընդհանուր առմամբ գոնե այն, թե որ երկրում եք, ինչ է գեոլոկացիան կարողանում է բավական ճրգրի ցույց տալ։ Եվ իրականում այսօրին նաև դա է ակտուալ դարձել, այսինքն էլի զինվորներ, փնտրող զինվորներ, հակորան այդ կորած զինվորներին են փորձում գեոլոկացիայի միջոցով պարզել, իրենց ուղակած նկարներից գտնել դա որտեղ է, ինչ է սարքը, որտեղ է վերջի անգամ եղել, կամ նույն կովիդի հետ կապված, հիշում եք, անցած տարի մարտի 31-ին որոշում ընդունվեց, որ տելեկոմների տվյալները տրամադրվում էին կառավարությանը, եւ հետո քարտեզ էր հրապարակվում պարբերաբար թարմացվող, թե որ փողոցներում որտեղ կան կովիդով հիվանդներ, դա հենց արվում էր այդ գեոլոկացիայի միջոցով։ Գեոլոկացիան նաեւ իրականում նավիգացիոն քարտեզային ծրագրերի կողմից է օգտագործվում, այստեղ իհարկե խնդիրներ կան, ես ձեզ համար այստեղ 1-2 հղում եմ գցել, օրինակ պատերազմի ժամանակ Ղարաբաղյան շատ ինտենսիվ գեոլոկացիոն հետաքրքիր հետազոտություններ էին անում, այս օրինակ այս մարտիկ, մի րոպե, այսպես բացեմ, տեսնում եք, չէ՞, էկրանս, օրինակ այս Twitter օկտատերը մի ամբողջ հոդված էին գրել այն մասին, թե ոնց տարբեր կողմից Հայաստանի եւ Ադրբեջանի, հա, տարբեր մարմինների հրապարակած այդ դրոնային լուսանկարներով կարողացել են պարզել ու գեոլոկացնել ամբողջ, հա, տեղաշարժը, էսը տեսնում եք, էս ամսաթվերով այդ լուսանկարով, եւ իրենք
այդ դրոնից ստացվող ֆոտոներով այս ամբողջ պատերազմի պատկերը ռեալ ժամանակում հրապարակում էին։ Ես հենց այս հետազոտողներին էի հետևում, որպեսզի փորձեմ հասկանամ ոնց է արվում, ու այդ ամբողջը իրենք անում են հենց այդպես, ասենք, շուտ վիդեո էին տեսնում, հա, այսպեսի կամ լուսանկար էր հրապարակվում, իրենք փորձում էին քարտեզի վրա դա տեղորոշել, հասկանալ, գտնել, հա, դա ոնց է իրականացվել, ինչ պայմաններում եւ այլն։ Անգլերեն իմացողների համար հատկապես շատ բավական հետաքրքիր կարդացվող բան է։ Նույնպես, ասենք, փաստերի ստուգման դեպքում, հա, տեսեք, օրինակ, էլի պատերազմի ժամանակ հրապարակվեց ինֆորմացիա, որ չէ, պաշտոնապես հայտարարվեց, որ այ Գյանջայի օտանավականը հոդս է ցնդել, լուսանկարներ էին հրապարակվում, եւ հետո FIPM, օրինակ, է ուսումնասիրել է, եւ տեսեք, Google քարտեզի միջոցով նկարել են Գյանջայի օտանավականը հուլիս ամսին, հոկտեմբեր ամսին, եւ տեսնում ենք, որ ոչ մի բան էլ, այդ հայտարարությունը կարծեմ հոկտեմբերի 7-ին էր, տեսնում ենք, որ որևէ բան էլ հոդս չի ցնդել։ Այս նույնպես այս հոդվածը, եթե բացեք, մանրամասը այդ գեոլոկացման մասին կարող եք տեսնել։ Մի խոսք այն մասին, թե այս էլ մեդիայից այդպիսի մի դեպք, հա, Ջալալի վիրավորման տեսանյութը, որ ադրբեջանցիները հրապարակել էին, ուսումնասիրել են, ոնց է արվում այդ գեոլոկացիան, իրականում դրա համար տարբեր ծրագրեր կան, այս իմ ցուցակում դրանց մեծ մասը կտեսնեք։ Դրանցից ամենաօգտակարը երևի Google Earth-ն է, նայեք, կա Google քարտեզ, հա, Google Maps, որը մի փոքր ավելի սահմանափակ հնարավորություններ ունի, եւ կա Google Earth կոչվող գործիքը, որը շատ հավես բաներ ունի, ես կուզենայի ես դա արագ ցույց տալ, մի վարքան բացենք։ Ինչի մասին է խոսքը, նայեք, Google Earth-ը, եթե դուք իրեն ներբեռնում եք համակարգչում եւ օգտագործում, հիմա ձեր մոտ երևում է Google Earth-ը։ Չէ։ Так, չի, մի վարքյան նորից փորձենք։ Google Earth-ը, երբ տեղադրում եք ձեր համակարգչում, այսպիսի տեսք ունի, հիմա երևաց, հա՞։ Հա, այս պահին երևաց։ Այս պահին երևաց։ Հիմա տեսեք, օրինակ կարելի է, չգիտեմ, մտնել։ Մի բան ասեք, Գյումրի գրենք, հա՞։ Գյումրի։ Օրինակ հետաշխրության համար։ Գնանք Գյումրի, հա, մոտենանք։ Եվ սա մի հավես բան ունի, որ կոչվում է պատմական, հա, տվյալներ, այսինքն Google Earth-ը բացի այն, որ ցույց է տալիս այս պահին ինչ կա, ինչ որ վայրում, նաև հնարավորություն է տալիս հետ գնալ արբանյակային ավելի վաղ արված լուսանկարներ նայել, օրինակ, ինչ որ մի տեղի մոտենանք, հա, այս Գյումրի, հա, ոնց որ Գյումրի Վարդանանց, հա, սուպ, ամնապրկիչ, հա, ամնապրկիչ եկեղեցին։ Չէ՞։ Տեսեք, եւ հիմա կարելի է իր մենյուից նայել, որպեսի տեղադրել, կա մենյուում տեսնում եք historical imagery դնել։ Եվ կարելի է այստեղ նաեւ հետ գնալ, հա, պատմական իր անցյալ գնալ, եւ այստեղ նայել, օրինակ, այս նույն տարածքը, չգիտեմ, 2016 թվին ոնց է եղել, ինչ նկար է եղել, ինչ տեսարան է եղել 2009-ին։ Եվ տեսնում եք 2009-ը գնացինք, հատուկ է ես եկեղեցու վրա պահել, որտեվ տեսնում եք 2009-ին գմբեթը չկա։ Այսինքն այդ ժամանակ, երբ Google-ի Ալբանիան անցել է, եկեղեցու գմբեթը դեռ վերանորոգման աշխատանքներ ընթացքի մեջ են եղել։ Հետո այսպես առաջ ենք շարժվում, հա, 13 թիվ, տեսնում եք, արդեն այստեղ գմբեթը կա կառուցված, այսինքն մենք կարողանում ենք ինչ որ այս պատմական տվյալներով, հա, այս historical imagery-ի միջոցով տեսնել։ Տեսեք, կրանը կա, այն ինչ որ վերամբարձ կռունկն ենք տեսնում, դեռ շինական աշխատանքներ են արվում, եկանք 2000, չգիտեմ, 14-15 թիվ։ Սա այսպիսի շատ հավես հնարավորություն է ձեզ տալիս, այդ արցանը հայտնվեց, վերամբարձ կռունկը հանեցին, այս ճանապարհը սալարկվեց։ Սա այսպիսի հնարավորություն է մեզ ընձեռում, թեկուզ հետ գնալ, մոտավորապես կարծեմ ինչ որ տեղերում, տեսեք, այստեղ ցույց է տալիս 1985 թվականից, բայց ես շուտ կասկածում եմ, մի հատ փորձի համար գնանք, կարծեմ Հայաստանի վերաբերյալ մոտ 2007 թվականներից է, որ քիչ թե շատ, հա, տեսնում եք, մուք է չի վերում, որովհետև դեռ չունի 2085 թվականին Գյումրին ինչ որ որակյալ լուսանկարներ,
Բայց մոտապես 2005-2006 թվերից ես գիտեմ, որ Google Earth-ը արդեն Google Maps-ը բավական լավ լուսանկարներ ունի պատմական, ու այդպես կարելի է ինչ-որ կոնկրետ վայրի այդ փոփոխություններ նայել, ավելի նույնիսկ կարելի է այդտեղ միացնել, հա, այս view menu-ից արևի, հա, ռակուրսը եւ փորձել նույնիսկ օրվա տարբեր ժամերի, հա, ուսումնասիրել, թե տարբեր արևային լույսի պայմաններում դա ոնց է եղել, ինչի է սա կարևոր, որովհետեւ սա նաեւ ստվերների միջոցով ձեզ թույլ է տալիս, տեսեք, տարբեր տեղերից են ստվերները գնում ու դա ավելի լավ պատկերացում է տալիս, թե վերևից նայելուց դա այդքան դժվար է, այդքան հարմար չի, երբ որ արդեն նայում ես ոնց որ ստվերներին, կարողանում ես ավելի լավ պատկերացում կազմել, թե ինչ կա։ Քարտեզային այդպիսի ծրագրեր ուրիշներն էլ կան, հա, Here Maps, սա Nokia-ի ժամանակին, հիմա անկախ ընկերություն է, Bing-ը ունի Microsoft-ի, այս iOS-ը ինքը այդպիսի գրանցում պահանջող այդպիսի հատուկ համակարգ է նույնպիսի։ Այս էլ ձեզ քարտեզներով ինչ-որ բաներ ճշտելու մասին, ասենք, չգիտեմ, Amulsar, եւ այն այդպիսի տարբեր թեմաներ են լինում, կամ Երևանը, չեմ 10 տարի առաջ կամ Շուշին դժգույն քաղաքեր, թե չէ, ես կարողանում եք գնալ քարտեզներով այսպես նայել, համոզվել, որ ինչը ոնց է եղել, այլ մոտապես այսպես։ Եկեք ես իրականում չեմ ուզում շատ ավել ձգել, մենք երևի մի 15 րոպեի չափ կունենանք, մոտ 20 րոպե ինչ որ հարցերի պատասխանելու, եթե հարցեր ունեք, բայց նորմալ է որ չունենաք էլ, որտեղ ինչքան կարող էի հանգամանալիս տեղը, ուզում ասեմ չհամաչեք, որ հարց ունենաք էլի, բայց փաստեր, մեդիա, փաստերի ստուգում, խնդրեմ համեցեք, կարող եք նաև չաթում գրել, եթե միկրոֆոնի խնդիր ունեք, ես կհետևեմ։ Իրականում երկրաշարժի հետ կապված ասեմ, որ ես տեղեկացա ինձ այս մոլոգիայի տասախոսից, որ այդ Նախիջևանի խզվածքի խնդիրներ, դա ամենը ու այդ վտանգավոր չի, ամենայն դեպս ոչ Երևանի, ոչ մյուս մարզերի համար, շատերը իրականում կապում են Արարատի վրա կատարված ինչ-որ պայթյունի հետ կապված, հատկապես Նազենի Հովանիսյանը, բայց իրականում այդ դրանից առասարակ կապ չունի էլի։ Այո, ճիշտ այդպես էլ կա, այն ասում են ադրբեջանցիներն են տրակացնում, թուրքերն են, ռուսներն են, ինչ ասես, ասում են այն ժամանակ էլ 88-ին Ղարաբաղի հետ էր կապված, հետո պայթացրին երկրաշարժային։ Մի բան էլ ձեր տասախոսին ասեմ, այ որ ինքը իմ տանը նստած լիներ, ինձ թվում է լավ կվախենար, տեղը տեղին ցնցեց։ Գիտեմ, իմ հարազատներն էլ են Երևանում ապրում, ես էլ իրանց հարցրեցի, իրանք բավականին վախեցել էին, այնպես որ ֆանտիշ այդ հարցում ծեր հետ համաձայն եմ։ Այդպես է։ Բավականին երկար է 40 վայրկյան ցնցումը, ամենայն դեպս խիտ բնագեցված քաղաքի համար։ Դե, չգիտեմ, ես 88 թվին Գյումրիում եմ, դպրոցում եմ եղել, հետո էլ դրանից հետո է ցախ ընթացքում aftershock-երով բանով, երկրաշարժին սովոր մարդ եմ, բայց նույնիսկ ես ահագին իրար խառնվեցի, ասեմ իմանաք։ Так, ես տեսնում եմ, որ ոնց որ մարդիկ առանձնապես հարցեր չունեն, մի հատ PDF կսարքեմ, քիչ թե շատ օգտակար բոլոր հղումներով ձեզ կուղարկեմ, որպիսի կազմակերպիչներին կխնդրեմ ձեզ, չգիտեմ, տրամադրել, տարածել, այդ PDF-ում նաև կլինեն իմ կոնտակտները, եթե, չգիտեմ, փաստերի ստուգման հարց կունենաք, խնդիրներ կունենաք, ինչ-որ բան կուզենաք ճշտել, խնդրեմ համեցեք, դիմեք մեծ հաճույքով, ձեզ հետ կնստեմ, կուսումնասիրեմ, կտեսնեմ դա արդյոք ճիշտ է, սուտ է, դեմ ես ինքս տենց որպես մեդիա փորձագետ անընդհատ զբաղվում եմ այս թեմաներով, հաճույքով կմասնակցեմ նման ամեն հարցի։ Հույս ունեմ, որ մասնակիցներ հարցեր չկան, բանն խոսին։ Մի հարց ունեմ։ Խնդրեմ Արման ջան։ Եթե հետևել եք, այս վերջին շրջանում ազգային ժողովում քննարկվում էր մեդիայի հետ կապված այդ նոր օրինագիծ, կապված այդ աղբյուրների հետ, հիմնականը վերաբերում է դրան։ Այո, հա, ես ցանկանում եի, քանի որ չեմ ուսումնասիրել նախագիծը, հա, չեմ կարծացել ամբողջությամբ, իմ կարծիքը այդպես ձևավորված չունեմ, բայց որպես մասնագետ ցանկանում եի իմանալ այդ օրինագիծը ինչքանով է կիրառելի այդ նմանատիպ գործիքները, գործիքակազմը այլ երկրներում, այսինքն մենք ունենք
այդպիսի օրինակներ, թե չէ, եւ ձեր կարծիքով դրա անհրաժեշտությունը կա, թե չէ, կապված է այդ, ասենք, fake լյուրերի տարածման, ինչ-որ մանիպուլյացիաների տարածման հետ կապված, թե պետք է այլ ուրիշ գործիքակազմ կիրառվի։ Ճիշտ տասած, ուսումնասիրել եմ այդ օրինագիծը, որտեղ էլի մասնագիտական հետաքրքրություն է ներկայացնում։ Ասեմ, որ իմ գործընկեր կազմակերպությունների հետ մենք հայտարարությամբ ենք հանդես եկել եւ շատ խիստ քննադատել ենք այդ օրինագիծը։ Սա իրական իմ կազմակերպության կայքն է, բազմակողմանի տեղեկատվության ինստիտուտ, սա էլ այդ օրինագիծը, որի մասին ասացի հենց նոր, քանի որ մենք համարում ենք, որ սա սխալ օրինագիծ է, ինքը խնդիրները դրված չի լուծելու որևէ կերպ, որտեվ միայն տարածվելու է, հա, կոնկրետ գրանց իրենց կարգապահ լրատվամիջոցների դեմ կարողանալու են օգտագործել, իսկ իրական նրանց, ովքեր որ հենց ամբողջությամբ համահանում են, այսպես ասած, ոչ մի կերպ չեն կարողանալու, լծակ չեն ունենալու, ասենք ինչ-որ փախած Telegram կանալներին ինչ են իրենք կարողանալու անեն, հա, ոնց են հայտնաբերելու եւ իրականում ինչ է լինելու։ Օրինապա շնորհքով լրատվամիջոցները, որոնք այսպես թե այնպես հազվադեպ էին նման անալն աղբյուրներին հղում տալիս, հիմա չեն կարողանալու նույնիսկ այդ մինիմալն անեն, մարդիկ այդ լրատվամիջոցները չեն նայելու, փոխարենը գնալու են լցվեն տարբեր տեսակ անանուն Telegram ալիքներ, Telegram ալիքները, որոնք անանուն ինֆորմացիա են տարածում, էլ ավելի հզորանան, այսինքն սա ընդամենը վնասելու է լրատվամիջոցներին, որոնք առանց այն էլ կոնե մի քիչ պատշաճ կարգ ու կանոն էին պահում, եւ ոչ մի կերպ խնդիրը անանուն աղբյուրների կեղծ ինֆորմացիան շրջանառելու չի լուծելու։ Այսպես, այսինքն ինքը էֆեկտիվ տարբերակ չի։ Ես օրինակ էֆեկտիվ տարբերակ կհամարեի, եթե ոչ թե դա լիներ, այլ, չգիտեմ, իշխանությունները ինչ-որ ձև մտածային խրախուսելու որակյալ լավ լրատվամիջոցներին, այսինքն ոնց։ Ասենք, որ այն լրատվամիջոցը, ով նորմալ էթիկական կանոնակ կարգ ունի, ով անանուն աղբյուրներից զերծ է մնում, փորձում է նորմալ լինել, այն նրանց ինչ-որ նրանց կհավատարմագրենք, արտոնություն կտանք, չգիտեմ, e-registry-ից օրինակ օգտվել, տվյալներ դուրս քաշել կամ նրանց ինֆորմացիա կտրամադրվի պետական մարմիններից, իսկ անանուն աղբյուրներից օգտվող այդ վատ լրատվամիջոցներին ոչ մի բան։ Այսինքն, այս այն դեպքն է, որ օրենքը օգուտ տալու տեղը վնաս է տալու, մոտապես այսպես։ Մենք պահանջել ենք այս օրինագիծը չեղյալ հայտարել, ընդհանրապես դուրս հանել։ Ձեզ ասեմ, մի հատ էլ օրենքի նախագիծ կա, դրա հետ կապված էլ հենց այս օրենք հայտարարություն հրապարակել, դա էլ այն է, որ պետական պաշտոնյաներին կարծեմ վիրավորելը քրեականացվելու այսպիսի նախագիծ կա, իդրաֆտում է գրած, դրված, ու մենք դա շատ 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 վտանգավոր, շատ վատ նախադեպ ենք համարում, անձամբ ես նման դեպքերում, որ պատրաստ եմ մինչև շունչս փչելը կռիվ տալու նման շատ վնասարար նախագծերի դեմ։ Եղավ, շատ շնորհակալ եմ, Արտուր։ Խնդրեմ։ Ինչպես եք գնահատում ինֆորմատիվ հասարակությունը Հայաստանում, եւ արդյոք այն ապատեղեկատվությունը, որի մասին այսքան խոսվեց, չգիտեմ, թեկուզ եթե դա ապատեղեկատվություն չի, այլ մասնակի կեղծված լուր է կամ ոչ դիտավորությամբ թյուր տեղեկատվություն, ինչ ազդեցություն ինքը կարող է ունենալ հասարակության ակտիվ զանգվածի վրա, այն մարդկանց վրա, ովքեր լուրջ քաղաքական ակտիվություն են ցուցաբերում, թեկուզ քաղաքացիական, ովքեր օգտատեր են սոցիալական ցանցերի եւ հիմնական լրատվության աղբյուր իրենց համար հանդիսանում են հենց սոցկայքերը։ Տեսեք, վիճակը իրական շատ տխուր է, հա, մենք մեդիա գրագիտության շատ լուրջ խնդիրներ ունենք, մարդիկ տեղի անտեղի ինչ տեսնեն, հավատում են, փաստերի ստուգում եւ այն չկա, դրա համար ես օրինակ այսպիսի շատ մեծ ուրախությամբ օրինակ ես հետ այս զրույցին մասնակցում եմ, հա, այսինքն ես համարում եմ, որ շատ կարեւոր է, որպեսզի այսօր մենք բոլոր պլատֆորմերում բոլոր հետաքրքրված մարդկանց պատմենք, ցույց տանք այս գործիքներից օգտվելը, որպեսզի, չգիտեմ, հույս ունենան, որ այս, չգիտեմ, այս տրեյնինգին մասնակցող այս 8-10 հոգին
կամ հաջորդ խումբը կսովորեն դա անել, հույս ունենանք, որ իրենց ուրիշ մարդիկ կդիմեն, հարց կտան, ասեն այսպիսի լուր, դուք էլ կբացեք, ասեք, վայ չէ, նայ, ես կեղծ լուր, այս կայքի հասցեն, ինչ-որ մի տեսակ, այս լուսանկար, տեսեք, ոչ թե 3 ա եղել, այլ, չգիտեմ, 2018 թվին, այս քարտեզը բացեք Google Earth-ով, ցույց տաք, որ չի համապատասխանում, շատ մենք մեծ կարիք ունենք, և հասուն մարդկանց շրջանում անելու, և դպրոցներում, և համալսարանում մեդիագրագիտության թեման առաջ տանելու, որպեսի մարդիկ մի քիչ սովորեն այս ամեն ինչի հետ աշխատել, և մենք նաև խնդիր ունենք իրականում, որպեսի լրատվամիջոցներն էլ մի քիչ էթիկապես իրենց պահեն, որտեվ ցավոք սրտի, ինչպես տեսնում ենք, մեր հենց 100 տարվա փորձված է լրատվության գայլ մեր գործընկերները, ինչ-ինչ արժալիքներ, որտեղ փող են ստանում, պաշտոնա քաղաքական շուրջ շահեր ունեն, չգիտեմ ինչ ունեն, իրենք են իրենց ձեռքով մանիպուլացնում, ու դա շատ վտանգավոր է։ Վերջերս անցած տարի դե ընդունվեց օրենսդրական մի փոփոխություն, որով օրինակ հեռուստատեսություններին, որոնք ուզում են մասնակցել լիցենզավորման մրցույթի, պարտավորեցնում էր, որպեսզի գոնե ունենան որևէ էթիկական կանոնակարգ և համակարգ բողոքարկման ընտրությունները, հա, այդ լիցենզավորման անցկացվեցին հունվարին, և այսօր եթերում գտնվող գործող, հա, բոլոր լրատվամիջոցները հայտարել են, որ ունեն ինչ-որ մարմիններ, էթիկական կանոնակարգ և բողոքելու ինչ-որ համակարգ ունեն, որը ինչ-որ դրական զարգացում է, այսինքն այսօր եթե ես տեսնեմ, որ TV5-ում այդ այն հարցման մասին նյութը, որ ցույց տվեցի ձեզ, հա, օրինակ կարող եմ բողոքարկել, ասել, որ սա նայեմ իրենց էթիկական կոդեքսը, այնտեղ ասված է, որ անանուն սխալ ինֆորմացիա պետք չի կարող բողոքարկել ու պահանջել, որպեսզի իրանք ըստ իրենց կանոնակարգի հերքեն։ Այստեղ մի հատ խնդիր կա, որ սովորաբար մենք ալարում ենք բոլորս, հա, ես ինքս գուցե ժամանակ էլ չճարեմ, կամ կարող եմ դա անեմ ցուցադրական 1-2 դեպքում, բայց էլի ինչ-որ մի բան է, երբ լրատվամիջոցները տեսնում ենք, որ ունեն ինչ-որ բողոքարկման մեխանիզմներ։ Հայաստանում ես էլ ցույց ասեմ ու վերջ, նայեք, այսպես, հիմա մի հատ ես դες Agile ցույց տամ, Երևանի մամուլի ակումբի Edge-ում կա դիտորդ մարմնի հղումը, մի վարկյան, մի քիչ, այստեղ Media Ethics, հա, լրատվամիջոցների էթիկական դիտորդ մարմին հասկացություն գոյություն ունի, սրան մասնակցում են 40-ից ավելի լրատվամիջոցներ, և մի քիչ տանդաղ է իմ կապը, կներեք, ինչ-որ չի ուզում բացվի, այս դիտորդ մարմնին կամ կարելի է նույնիսկ Երևանի մամուլի ակումբ դիմել իրենց միջոցով իմանալ, ովքեր են այդ դիտորդ մարմնին անդամագրված 40-ից ավելի լրատվամիջոցներ, և գոնե ինչ-որ դեպքերում կարելի է խնդրել, պահանջել, որպիսի, չգիտեմ, քննի դիտորդ մարմին էթիկական խախտումների այդ մասին հայտարարությամբ հանդես գա, և անդամ բոլոր լրատվամիջոցները պարտավորված են լինում նման դեպքում գոնե այդ մասին հայտնել, հաղորդել, հույս ունենանք, որ այսպիսի նախաձեռնությունով գոնե մի քիչ իրավիճակը ժամանակի ընթացքում կշտկվի։ Շնորհակալ ենք ձեզ։ Եթե այլևս հարցեր չկան, մենք կարող ենք այսօր ավարտել մեր հանդիպումը։ Ես մի հարց ունեմ։ Խնդրեմ, հայոց ջան։ Ձեր կարծիքով հայաստանյան այս մեդիա դաշտում բևեռացում կա թե ոչ, եթե կա, ապա դա ինչպես կարող է ազդեցություն ունենալ մեր հասարակության խոցելի խմբերի վրա։ Նայք, ձեր հարցին պատասխանելու հետ կապված, ու դուք հարցը տվեցիք պատասխան իմանալով, իհարկե կա բևեռացում, բայց եւ իհարկե դա շատ վատ է ազդում հասարակության վրա, բայց պիտի հասկանանք, որ մեդիան ինչ որ առումով հասարակության հայլին է, այսինքն մեդիան բևեռացված է, որովհետեւ հասարակությունն է բևեռացված, հասարակությունը բևեռացված է, որովհետեւ մեդիան է բևեռացված, ենք իրար վրա փոխազդող ինչ որ իրավիճակներ են, իրականում մեր մեդիայում, մեդիայից սկսվեց իրականում այս բևեռացումը, ինչու, որովհետեւ երբ տեղի ունեցա 2018-ի իրադարձությունները, իշխանությունից հեռացան բավական լուրջ ռեսուրսներ ունեցող մարդիկ, ովքեր մեդիաներ ունեին, ձեռքի տակ շատ գումարներ ունեին, հա, և նրանք սկսեցին այդ գումարը ներդնել մեդիա դաշտում իրենց նպատակներին հասնելու համար, քաղաքական, հա, մյուս կոմից էս եղած իշխանություններն էլ այնպես չի, որ մի բարի պտուղ են, հա, նրանք էլ սկսեցին իրենց հերթին իրենց մեդիաները օգտագործել, նաև շատ այդպիսի
բաժանարան ինչ-որ կոչեր հանդես գալ, մեդիան էլ լինելով ամեն ինչի բարձրախոս, հա, վերցնում է, մանիպուլացնում է, ավելի է տարածում, եւ այս գնալով այնպես է սրվել իրավիճակը, որ չգիտեմ, ես որպես մեդիայի մարդ նույնիսկ վատ եմ զգում այս ամեն ինչից, ժամանակին մենք շատ խոսում ենք որպես լրագրողներ, ես ինքս 10 տալուց միշտ ասում եմ, որ լրագրողի օրենքներից մեկը պիտի լինի մի վնասիր, բայց այս օրենքը առհասարակ ոտի տակ են գցել, որ ոտի տակ էլ չի, քացու տակ են գցել այսօրվա մեր մեդիաները, ամեն ինչ անում են էլ ավելի հասարակությանը բևեռացնելու ու ճղելու համար, էլ եմ ասում, գոնե էթիկական կոդեքսների արկայությունը, գոնե ինչ-որ պոզիտիվ enforcement հասկացություն կա, հա, երբ որ ոչ թե ուղակի օգնելով կամ կաշառելով է արվում դա, այլ գոնե սահմանվում են որոշակի չափանիշներ, որ չգիտեմ, ազգային ժողով կարող են մտնել միայն այն լրատվամիջոցները, որոնք ունեն էթիկական կոդեքս ու սուտ լուր չեն տարածում, գոնե այդպիսի ինչ-որ ստանդարտներ, որ մտցվեն, գուցե հնարավոր կլինի մի փոքր ազդել, որպիսի գոնե, հա, մի քիչ ավելի էթիկապես նորմալ լրատվամիջոցներ հայտնվեն, մեկ էլ էլի եմ ասում, մեդիա գրագիտություն, քաղաքացիները հասկանան այս մեդիան, հա, որ սենց բան ասած, ինքը ինչու է այդպես ասում, հա, ինչ շա ունի, այդ այդ ընկալումը, որ մարդկանց մոտ գոնե լինի, կսկսեն ամեն ինչ հալածյուղի տեղ չընդունել, այլ սկսել մտածել, չգիտեմ, երկիր մեդիան ինչու այսպես ասած, հայլուրը ինչու, երկուսն էլ հասկանալով, որ կոնկրետ շահեր ունեն, կոնկրետ թեմաներ ունեն, ընդ որում ասում եմ, ես ին ոչ մի գործընկերոջ չեմ էլ մեղադրում, իրավիճակն է այդպիսին, ֆինանսավորման մոդելներն են այդպիսին, բոլորն էլ ապրել են ուզում, այսպիսի իրավիճակ է, երբ պետք է գտնենք էլ ինչ-որ մի ձև